երեք ընկերներիս հետ էի, գարեջուր էինք խմում բան ու ասեցի էլի որ Տերյանի մասին ենք խոսալու բան։ Առաջին արձագանքը դե լավ դե ղզիկ բանաստեղծ աշնան երգիչ։ Տերյանը ինքը քաղաքական գործիչ էր, ակտիվ հեղափոխության մասնակից էր։ Չենք խոսելու Տերյանի մասին որպես բանաստեղծ։ Այդքան էլ չկանք։ Ընտրել ենք Հոգևոր Հայաստան հոդվածը 14 թվականի դեկտեմբերի 29-ին մշակ հանդեսում հրապարակված։ Ուղիղ ընդեղը հատվածներ ունի, որ ոնց որ հենց այսօր գրած լինես։ Տերյանը ինքը գրում է դրա մասին, որ զոհերը ահավոր են լինել։ Փաստացի ոնց որ ցեղասպանությունից շատ քիչ առաջ գրված հոդված է։ Մի տարի, նույնիսկ մի քանի ամիս կներես, մի քանի ամիս։ Հատկապես եթե զուգահեռներ տանենք Ղարաբաղի կորստի հետ, Արևմտյան Հայաստանի կորստի հետ, ցեղասպանության հետ, եղցի այն Հայաստանը, որ մեզ համար բաղձալի է։ Այդ Հայաստանը մենք վերակոչեցինք Հոգևոր Հայաստան։ Ֆիզիկական Հայաստանի վրա երաշխիքներ չկան, բերեք գոնե կենտրոնանանք ոնց որ այն ռեսուրսի վրա, որ մենք կարանք ազդեցություն ունենանք, այն է Հոգևոր Հայաստանը։ Այդտեղ դասեր է տալիս ուղղակի ազգաստեղծության, պետականաշինության դասեր է տալիս Տերյանը։ Ապրել, այնպես ապրել։ Դու զգում ես քո ոչնչությունը կանջա։ Գրողը գաղափարների եւ ժամանակների ձևավորողն է։ Ողջունում ենք մեր սիրելի լսողներին, դիտողներին, չարքաստի հետևորդներին, ողջունում մեր սիրելի պատրոններին, որոնք մեզ ֆինանսապես աջակցում են, մինչև սկսել լայքեք, բաժանորդագրեք մեր սոցիալական էջերին, YouTube-ին, կոմենտեք, հետո կարաք լսեք։ Այսօրվա եթերը նվիրված է լինելու Վահան Տերյանին, բայց Վահան Տերյանին որպես հասարակական քաղաքական գործիչ, Վահան Տերյանին որպես հեղափոխական եւ Վահան Տերյանին որպես տեսաբան, նաեւ հայկական ինքնության, լեզվի, մշակույթի տեսաբան, էլի։ Չենք խոսելու Տերյանի մասին որպես բանաստեղծ, չենք խոսելու Տերյանի մասին որպես այդքան էլ չկանք։ Այո, հայկական լիրիկայի, ոնց որ գեղարվեստական լիրիկայի կոթողներից մեկը, բայց խոսել ենք Տերյանի որպես ոնց որ հասարակական գործիչ ու նաև դրա համար էլ ընտրել ենք երկու հոդված, բայց ոնց որ առաջինը կսկսենք Հոգևոր Հայաստան հոդվածը 14 թվականի դեկտեմբերի 29-ին մշակ հանդեսում հրապարակված։ Եթե գտնենք, որ կարիք կա մյուս հոդվածին կանանդառնանք, հայ գրականության գալիքորը, եթե չէ, միգուցե ես այսօրվա թողարկումը սահմանափակենք Հոգևոր Հայաստանով, հայ գրականության գալիքոր հոդվածը թողենք հետոին, որովհետև երկուսն է ծավալուն հոդվածներ են, բովանդակության առումով են ծավալում, որովհետև Հոգևոր Հայաստանը շատ ավելի կարճ է, քան հայ գրականության գալիքորը, բայց կսկսենք Հոգևոր Հայաստանից, հետո արդեն կհասկանանք ընթացքում։ Եթե չեք նայել մեր նախորդ հաղորդումները Տերյանի մասին, կարող եք Չարենցի եւ Տերյանի վերաբերյալ թողարկումը նայել, կխնդրենք մեր ֆրոնզին այստեղ ավելացնի այս ընթացքում լինկը։ Ինչու ենք ընտրել Հոգևոր Հայաստան հոդվածը եւ ինչու ենք խոսելու հենց այս օրերին հենց այս թեմայի մասին։ Երևի մի քիչ նախաբան է պետք, թե ինչի մասն է այդ հոդվածը կամ ով է Տերյանը։ Մենք Տերյանին գիտենք որպես բանաստեղծ, չգիտեմ, աշնան երգիչ, 1000 խորհրդային Հայաստանի ժամանակ 1000 ոնց որ բաներ են ստեղծվել, էպիթետներ են ստեղծվել Տերյանի մասին, բայց շատ քիչ է խոսվել իր ոնց որ հեղափոխական գործունեության մասին։ Դա էլ տրամաբանական, որովհետև Տերյանը ժամանակին եղել է դաշնակցական 1905-6 թվականներին, հետո բայց դաշնակցության հետ ոնց որ կապերը խզել է, դարձել է ռուսական սոցիալիստական ոնց որ շարժման մասնակիցներից, SR կամ չգիտեմ այդ կոս բոլշևիկ չի եղել համենայն դեպս, հետո արդեն հեղափոխությունից հետո ռուսական հեղափոխությունից հետո եղել է հայկական գործերի վարչության անդամ, նույնիսկ մասնակցել է Բրեստ-Լիտովսկի բանակցություններին որպես հայկական Այդ իմ համար օրինակ բացահայտում էր անկեղծ ասած, որպես հայկական կողմ, որպես հայերի ներկայացուցիչ, ոչ թե հայկական կողմի, որովհետև ի վերջո Բրեստ-Լիտովսկով այնտեղ Արևմտյան Հայաստանի լիքնվաճված տարածքներ վերադարձվում էին Օսմանյան Թուրքիային։ Հետո նաև անհամաձայնություն հայտնել այդ որոշումների հետ, դե ֆակտո ակսորվել է Կենտրոնական Ասիա, հետո չէ, հետո գնացել է Օրենբուրգ, Տաշկենտ էին ուղարկել կնոջ հետ, էլի։ Որը դե յուրը ինչ որ աշխատանքով էին ուղարկել, ինչ որ հանձնարարությունով էին ուղարկել, բայց փաստացի ակսորել են։ Հեռացնում էին։ Այո, Լենինը փաստացի հեռացրել է նրան, բայց այս հոդվածը գրվել է առաջին համաշխարհային պատերազմի սկզբում 14 թվականին, այո, դեկտեմբերին արդեն սկսված էր Թիֆլիսում մշակ հանդեսում ու սա եթե կուզեք Տերյանի անցած գաղափարական, քաղաքական, հասարակական, մշակութային գործունեության ոնց որ ամփոփումն է, ինչ որ չափով նաև մարգարեություն թե այդ ժամանակների համար, թե նաև մեր օրերի համար, հատկապես եթե զուգահեռներ տանենք դուք ընթացքում որ խոսենք հոդվածի մասից, հատկապես եթե զուգահեռներ տանենք Ղարաբաղի կորստի հետ, Արևմտյան Հայաստանի կորստի հետ, ցեղասպանության հետ, ընդհանրապես կորուստների եւ ինչպես են հայերը վերաբերում կորուստներին,
Եվ նաև մեր այսօրվա օրերի քաղաքական օրերի, նաև մեր այսօրվա քաղաքական իրավիճակին, վերջին ընտրություններին, ռուսահայերին քաղաքացիությունից զրկելու, ընտրություններից ընտրական իրավունքից զրկելու նախաձեռնությանը եւ այլն եւ այլն։ Այս առումով ինքը տենց ոնց որ շատ համակարգային է ու շատ բովանդակային է, հազար հարցի անդառնում էլի։ Իմիջիալոցը Տերյանի հետ կապված որ սկսեցիր, երեք ընկերներիս հետ էի, տենց ֆուտբոլ ենք նայում, գարեջուր ենք խմում բան ու ոնց որ խոսակցության մեջ ասեցի էլի որ Տերյանի մասին ենք խոսալու բան ու ոնց որ առաջին արձագանքը դե լավ դե ղզիկ բանա ստեղծաբան այդ բանը էլի աշնան երկիչ բան Չարենցի փսլենկոտը չէ։ Հա, այդ բանը կա Տերյանի մասին ու Տերյանի հետ կապված կա միշտ այդ բանը, որը ոնց որ ստվերում է իր շատ մի հատ կարևոր կողմ իմ կարծիքով, որ ազգային մտածողի կողմը, որը ֆանտաստիկ է ուղղակի ու հենց հատկապես այս երկու հոդվածը երբ որ կարդում ես նախ իրենց խտությամբ ուղեղի աշխատանքի հենց այդ սթափությամբ նաև իսրտե լինելու օրինակ եթե վերցնենք ինչով է էլի գրականությունը արվեստը քանի որ հայերը պետություն չեն ունեցել ու ոնց որ գիտությունը կամ չգիտեմ թե անգամ փիլիսոփայությունը ոնց որ ինքը մի քիչ մեռած բան է եղել, գրականությունը այդ ամեն ինչ վերցրել է իր վրա ու այդ իմաստով գրականությունը ինչ մի հատ կարևոր ոնց որ առավելություն ունի գիտության նկատմամբ, որ ինքը նաև էմոցիոնալ ֆոն ունի, այսինքն այդ էմոցիոնալ ֆոնը շատ մեծ է։ Ու այս հոդվածներն էլ իրենցով թեև կարելի է ասել օրինակ գրականություն չեն, բայց քանի որ հեղինակն էլ գրող է Վահան Տերյանն է, հայոց լեզվի ոնց որ հայոց լեզվին երբևէ կպած հանճարներից մեկն է, բնականաբար այս հոդվածներն էլ են այդպես ստացվել, իրանց բառընտրությամբ, չգիտեմ, ամեն ինչով այդպեսին են, որ ամեն նախադասություն մի հատ ոնց որ հանճարեղ բան է, որը կարող տանի լրիվ ուրիշ ուղղություններով ու շատ իհարկե շատ ցավալի է, որ ոնց որ Տերյանի այս կողմը, որը չի ասի, որ զիջում է իրան որպես բանաստեղծ բանը, ուղղակի կորած է, մոռացված է կամ լավագույն դեպքում ուսումնասիրության առարկա է մի փոքր խմբերի, որոնք, չգիտեմ, ինչ որ տեղի ակադեմիական նեղանության կամ գրականագետների համար էլի։ Հա, իմանում են դրա մասին ու կարդում են, թեև օրինակ իմ կարծիքով ինչով է Չարենցը միշտ գրավում ընթերցողներին էլի, հենց իր այդ կյանքի ու այդ քաղաքական հայացքների, նաև քաղաքական լինելու բանը միշտ գրավում է մարդկանց ու Չարենցի հետ կապված ոնց որ ապրած կյանքը մի խոսքով ինքը բերում է նաև դեպի գրականություն, Տերյանի դեպքում այդքան էլ չեմ տենում այդ հետաքրքիր է, թեև ոնց որ Չարենցից պակաս այդպես բուրըն կյանք չի ունեցել էլի ու նախ որ ինքը թեղել է ոնց որ Հայաստանի անկախության կողմնակից ի սկզբանե բայց հետագայում ոնց որ հասկացել է որ ոնց որ Հայաստանի անկախությունը տանում է հայերի ֆիզիկական բնաջնջմանը ուղղակի ձևով առանց ռուսական ոնց որ զորքերի ինքը հասկանում է որ այդ պետությունը կարծես թե ընդունակ չի ինչ որ կերպով գոյատևելու ու այդ պարագայում ինքը էլի ոնց որ Աբովյանի նման ինչ որ իմաստով էլի պատտվում է գնում է դեպի այդ հոգևոր Հայաստանի գաղափարին ոնց է չէ Աբովյանը հիշում ես որ ասում էր դնջանանք ոնց որ չկոտորեն մեզ կարողանանք մեկ չհավաքվել մի հատ գրականություն ստեղծենք արվեստ ստեղծենք բան այսինքն այդ հոգևոր Հայաստանի գաղափարը ինքնին Տերյանը առաջինը բերողը չի էլի ոնց որ լավորից չի այդ իմիջիալոց այնպես չի որ իրենց երազանքն է այդ հոգևոր Հայաստանի այդ հոգևոր Հայաստանի մասին մտածել է էլի որովհետև երբ որ ոնց որ իրական Հայաստանը ոնց որ ոդկեի տակից փախնում է այսինքն այն բանը որ ու առնվազն եթե վերցնենք իջ թվականներն ու 100-200 տարի է արդեն հայ ազգը ոնց որ այդ մտքերով է ու ամեն դեպքում էլիտան հայ ազգի էլիտան այդ մտքերով է ինքը ոնց որ տեսնում է այդ ամեն ինչի կռախը այսինքն կանխազգում է էլի որպես թեև 14 թվականին շատերը չէին զգում այդ իմիջիալոց դրա մասին կարելի է առանձին խոսել որ ինքը այս հոդվածում շատ է այդ հակադրվում շատ ուրիշ հոդվածագիրների էլի մեծանուն հայ հեղինակների եւ հատկապես Պոլսի կողմի Թուրքահայաստանի ցավով տարված այդ մտավորականությունը որը կարծես թե այն մտայնության մեջ էր որ այս Հայաստանը արդեն ունենք այս Ռուսահայաստանը հիմա Թուրքահայաստանը ոնց որ գլխավոր իդեան է իդեա ֆիքսն է տեք ուզես անգամ ու մենք պետքա կենտրոնանանք դրա վրա որ ոնց որ դա էլ վերցնենք այսինքն
ողջավորության ինչ որ բանի ժամանակ ընդհանրապես ես այդ բանը կներես որ sense մտքից միտք եմ թռնում այդ զգացումը այդ որ պատմական իրադարձությունների մեջ ես հայտնվում ու ոնց որ ոդկեի տակ sense հողը խաղում է բայց դու ունես որոշակի ինչ որ պատկերացումների երազանքներ որոնք ինչ որ մանկուց լցվել են ուղեղիդ մեջ բազմադարյա մշակույթով կլինի թե հասարակ մարդկանց խոսակցություններով կլինի, բան լցվել են քո մեջ ու կարծրացել են, ու երբ որ գալիս է պահը, որ ոնց որ հողի վրա հիմա պետքա որոշվի շատ հարցեր, դու կարկամում ես, ինչ որ մի պահ ուղղակի բանը ապաթիա է մոտդ, ոչ մի բան չես կարողանում անել, ռեալ գործ չես կարողանում անել։ Ես հիշում եմ այդ 44 օրյա ժամանակ, երբ որ հասկանում ես, որ այս պատմական պահ է, էլի, այսինքն ինչ որ տեկտոնական շարժումներ են տեղի ունենում մեր տարածաշրջանի համար, հետագայում նաև պարզվեց համաշխարհային ինչ որ բաներ էլա կատարվում, այդ ժամանակ հենց մենք տեսնում ենք որ համաշխարհային բանը սենց ուղիղ կատարվում է ու մեր տարածաշրջանն էլ դրա ոնց որ թաթերաբեմերից մեկն է ու դու կարծես այդ քո մի հատ նեղ տեղից քո նեղ ազգային բանով դու մտնում ես մի հատ համաշխարհային պատերազմի մեջ ու դու համ փորձում ես ոնց որ բան չանես ոնց որ պապերից չդավաճանես բայց համեն փորձում ես ռեալիստ լինես չէ այդ երկակի բանա չէ ու այդ պայքարների բաների մեջ իր ոնց որ միտքը ոնց որ կանխազգալով որ ոնց որ էսի ոչ մի լավ տեղ չի տանում ինքը բերում է հոգևոր Հայաստանի իդեան որը ինչի մասն է որ ախպեր եթե մենք ոնց որ ամեն ինչն է կորցնենք հայ չմնա ֆիզիկական Հայաստանն ու հայությունը վերանան հա մենք պարտավոր ենք հոգևոր Հայաստանը պահել որովհետև առանց հոգևոր Հայաստանի ոնց որ անիմաստան նաև հետո հակադրությունն է գնում են մյուս կողմին է հակադրություն գնում առանց հոգևոր Հայաստանի անիմաստան նաև ընդհանրապես ֆիզիկական Հայաստան էլի որովհետև եթե այդ ինչ որ տարածք է լինելու որը ոչ մի բանով ոնց որ չի տարբերվելու այն կայսրություններից որի մեջ ինքը գտնվել է այդ հասարակ ժողովուրդը ոչ մի տարբերություն չի զգալու այսինքն այդ ուղղակի բուտաֆորիա է էլի այսինքն այդ նույնիսկ ասեմ քեզ այս միտքը հենց ուղիղ իմաստով է նույնիսկ գրել Տերյանը Նվար Թումանյանի պահպանված նամակը 14 թվականի էլի, որտեղ ասում է վերջի ես սկսում եմ գալ այն եզրակացության, որ մեր հայրենիքի ցավը մեզ այնպես է մաշում, ջլատում, կեղեքում, որ մենք դառնում ենք անընդունակ ուրիշ բան հասկանալու կամ անելու։ Եվ գուցե դրա համար անզոր ենք դառնում եւ մեռնում ենք վաղ։ Այս հայրենիքի ցավից ոնց որ ուղեղի բթանալը եւ նաեւ ոնց որ սառնասիրտ չլինելը, սառնաջուն չլինելը իրավիճակների ոնց որ գնահատելու եւ հասկանալու թե ինչա պետք անել, ինքը նաեւ բիոլոգիապես ապացուցված է, բիոլոգիական հետազոտություններ էլ կան, որ եթե մարդը ասենք ինչ որ հանցանք է տենում կամ ինչ որ չգիտեմ վտանգավոր իրավիճակ է տենում, արյուն է տեսնում, ինչ որ վտանգ է տեսնում, որը չի կարողանում հասկանա, վերլուծի եւ կանխատեսի սկսում է սիրտը շատ ավելի արագ խփել, այսինքն բիոլոգիական բաներ կան, հատկություններ կան ու դրա արդյունքում օրինակ եթե օրինակ դու սառնարյուն չես, սառնասիրտ չես ու դիմացինդ ինչ որ վնաս է եղել, դու եթե սթափ չլինես, սիրտը սկսի արագ այն ռեսուրսը որ դու պետք է ուղղեիր դիմացին օգնելու ուղղելու ես ինքդ քեզ հանգստացնելու վրա դրա համար օրինակ այն միտքը որ սառնասրտությունն է պետք սառնարյունությունն է պետք հատկապես բժիշկներին կամ չգիտեմ օգնականներին այսքան վերանալու իրավիճակից բայց կենտրոնանալու ոնց որ խնդիրների վրա այս ոնց որ ինչ ասեմ համամարտկային ճշմարտության պես բան է էլի դիստանցիա պահելը հա դիստանցիա պահելը մարդկանց հետ հարաբերություններում խնդիրների լուծելու համար իրավիճակների հասկանալու համար շատ կարևոր է նույն ձև Տերյանի համար ոնց որ կարևոր է դիստանցիա պահելը նույնիսկ երբ որ աղետ է նույնիսկ երբ որ դու կանխազգում ես աղետը կամ մարգարե անում ես Տերյանի պես այդ աղետի հարցում ինքը ասում է ոնց որ փորձենք գոնե այնքան սառնարյուն լինենք որ այդ քո ասած ոնց որ մոռանանք մի պահ որ մենք մեր պապերի ուխտը դավաճանում ենք Հայաստանի գաղափարը, թուրքացի Հայաստանի գաղափարը դավաճանում ենք ու կենտրոնանանք ոնց որ գոնե հոգևոր Հայաստանի վրա, որովհետև ֆիզիկական Հայաստանը կարող է ինչ-որ բանի վերանա։ Ու նաև ինքը ինչ ասում, ինքը նույնիսկ ըստ էության ոչ թե տենց լրիվ հակադրում է հոգևոր Հայաստանի գաղափարն ու ֆիզիկական Հայաստանի գաղափարը կամ ֆիզիկական Հայաստանների գաղափարը։ Այլ ասում եմ, որ եթե դու հոգևոր Հայաստանը չունենաս ստեղծած, մարդկանց չունենաս, որոնք ոնց որ սնուցված լինեն
աչքերը այրվեն այդ հոգևոր Հայաստանի գաղափարով, իրանք մաս լինեն այդ հոգևոր Հայաստանի, եթե դու նույնիսկ ունենաս այդ իրական Հայաստանը, դու այդ բովանդակությունը չես ունենա դրա մեջ։ Անբովանդակ երկիր է դառնալու։ Ու մարդիկ նույնիսկ շահագրգռված չեն լինելու այդ անբովանդակ երկիրը պահել։ Ընդ որում ինքն դե խոսում է նաև փոքր ազգերի մասին ու ասում է, երբ որ կասեն թե դե մենք փոքր ենք, պայմաններ չկան, այդքան ռեսուրս չունենք եւ այլն, ասում է դա ոնց որ կոպիտ ասած կրոտի տա, որովհետեւ լիքը փոքր ազգեր կան, բելգիացիք են, նորվեգացիք են, չգիտեմ, այս կողմերով, որոնք կարող են այդ հարցերը լուծեն, էլի, այսինքն նույնիսկ այդ այստեղ կարևորը ոչ այնքան ռեսուրսներն է, որքան ոնց որ այդ ռեսուրսների ռացիոնալ օգտագործում, էլի, այդ ռացիոնալ օգտագործումը խտությունն է, այսինքն խտությունն է կարևոր, էլի, այդ հոգևոր Հայաստանի խտությունն է կարևոր, ոչ այնքան ֆիզիկական տարածքները, ու ինքը հոգևոր Հայաստանը ասելով հենց շեշտում է լեզուն, մշակույթը, գրականությունը, այդ բոլորն իրար հետ որպես բովանդակությունն է իր համար շատ կարևոր, ոչ թե ձևը, հայտնի ոստիկանի օրինակով, էլի։ Այդ իմիջիալից ինքը հենց հոդվածը ինքն իսկ սկսում է հենց այդ մտքով, որ ոնց որ մենք չենք կարող սա առնենք, ոնց որ հնարավոր չի կներեք մեզ, մենք չենք կարող սա առնենք, բայց ոնց որ պետք է փորձենք, էլի, որովհետև բան է, էլի, ու այն մտքը միանգամից ինքը ոնց որ հակադրությունները տալիս է, էլի, ինչի հետ է ինքը հակադրվում հոդվածի մեջ, ինքը մի հակադրության աղբյուրը բանն է, հայ էլիտան է, ֆինանսական, այսինքն բուրժուազիան, որը իմիջիալից մենք այդ նկատում ենք նաև Չարենցի երկիր նայրի վեպում, եթե կհիշես, որ մեր նախորդ հաղորդումից հանգիստ իրանց համար ոնց որ ռուսական կայսրության մեջ ապրում են, լրիվ տեղավորվելով ռուսական կայսրության բանի մեջ, բայց այդ դաշնակցական այդ սարդը, այդ ոնց որ այդ ուղղային կենտրոնը բան, sense տարածում է իր այդ բաները, որ ամբողջ բանը ոնց որ սպասում է ինչ որ պահի, որ պետքա պայթի ու ոնց որ վերջնական կռիվ, դա իմիջիալից այդ վերջնական կռվի մասին էլ մի հատ կուզեմ, էլի խոսենք, որովհետև այդ վերջնական կռվի ֆետիշը հայերի մոտ ոնց որ շատ այն որ ասում են մի անգամ ու վերջնական վերջնական, հա, էլի այդ բանը, այդ մտայնությունը իմիջիալից կործանարար է եղել հայ ազգի համար միշտ ու սկսած ոնց որ Վարդանանքի այդ հայտնի պատմությունից էլի այդ իդեան, որ այդ բուրժուազիան քնած է, այսինքն ինքը ոչ մի հայկական ոչ մի բանի չի մասնակցում։ Այդ ինտելիգենցիան զտարյուն ռուսական ինտելիգենցիա է, հայերեն հայկական ազգանուններով։ Կամ ասենք տոլմայով ոնց որ օրինակ բանն են ասում, էլի, Պատկանյան ոնց որ ասում, էլի, այսինքն ինքը տոլմայից են կողմ հայրենիք չի հասկանում, այսինքն ոչ գրականություն են կարդում, արհամարում են, որովհետև կարդաց երկրորդ չգիտեն, հա, այնտեղ հատվածներ կա, էլի, որ ուղիղ ասում է ոնց որ ասում է Հայաստանի ցավով են տառապում, բայց հայերեն չգիտեն այդ մարդիկ, այսինքն իրանց ամբողջ կյանքի ընթացքում իրանք չեն զգացել այդ կարիքը հայրենիքի չեն զգացել կարիքը հայերեն իմանալու, բայց չգիտես ինչի վարվում են Հայաստանի ինչ-որ իդեայով, իրանց փաստացի կարևորությունը հասկանալու համար, չէ, որպես էլիտա, առանձնանալու, պետություն ստեղծելու, իրանք տերը դառնալու ինչ-որ պետության, դրա այդ բաների մեջ իրանք ուղղակի շահարկում են այդ հայկականության թեման, Դե ասում եմ, հոդվածում ասում հայության համար մի ցավոտ ցնորք է դարձել այդ Հայաստանը, ավետյաց երկիր, դյութական մի անուն, բնական է դրա համար, որ մենք անկարող ենք այդ խնդրի մասին սառնասիրտ խոսել, հանգիստ մտածել։ Ու ավելին կասեմ, մեզ մի տեսակ սրբապղծություն է թվում, երբ մարդիկ մեր ազգի տարիներով ու տասնամյակ տարիներով փայփայած գաղափարին մոտենում են սառը մտքով, անտարբեր գիտնականի ոճով։ Մենք ուզում ենք ճճալ, որովհետև երբ ցավ ես զգում, խոհեմ չես լինում, մենք ուզում ենք աղաղակել, որովհետև երբ սիրելին տանջվում է, խոհեմության խորհուրդներն անզոր են։ Ստեղ այդ ցնորական Հայաստանի ասվածը ոնց որ բան անում, էլի, ինքը բովանդակությունը մղում է երկրորդ պլան, ձևը մղում է առաջի պլան, իսկ դու երբ որ ձևի մասն ես մտածում, ասում ես դե կարևոր չի հիմա կոպիտ ասած այդ իրական Հայաստանը ինչ կառուցված կունենա, ինչ բովանդակություն կունենա, ոնց կառաջնորդվի, կարևորը ձևն է, էլի, հայ ոստիկան, հայ համազգեստով։ Թե հիմա այնտեղ ոնց են մարդիկ ապրելու, թքած ունեն, կարա մարդը չի։ Ուղիղ այնտեղ հատվածներ ունի, որ ոնց որ հենց այսօր գրած լինես։ Այսինքն հենց այսօր ոնց որ գրած լինի, այդ նույն գաղափարը, որ ասում է, եթե ոստիկանը հայ է, բայց ոնց որ քեզ կեղեքելու է, ծեծելու է ու կաշառքա քեզնից վերցնելու, դրա հայկական պետությունը ո՞րն է։ Այսինքն դրա ինքը ինչով է տարբերվում այն պետություններից, որ կան, որ համազգեստն է հայկական, տառերն են հայերեն կամ արդյոք այդ հերիքա,
մարդուն երջանիկ լինելու համար, ընդհանրապես պետությունները ինչի համար են ստեղծվում, եթե սկսենք ոնց որ քանի որ Տերյանը ինքը բարձր բան է ընտրում, բարձր նիշ է դրել, բարձր պլանկա է դրել խոսակցության, մենք էլ կարանք այդ խոսակցությունը բռնենք ու փորձենք հասկանանք պետությունները ընդհանրապես ինչի համար են ստեղծվում, էլի, եթե քո պետությունը բովանդակային իմաստով ոչնչով չի տարբերվում ոնց որ այն կայսրություններից, որից դու ինքը դուրս է եկել ու փորձել է անկախանալ, ինքը դատապարտված է փուչ գոյության, որովհետև եթե պետությունը ի վերջո ինչքան էլ ոնց որ ինքը նվիրական երազանք է, մեր նման փոքր ազգերի համար ամենայն դեպս, ինքը ոնց որ ինքնանպատակ պետք է չլինի։ Այդ իմ կարծիքն է, օրինակ ես մտածում եմ, որ պետությունը ամեն դեպքում վերջնակետը պետք է չլինի, էլի քո երազանքների, որովհետև քո երազանքների վերջնակետը եթե պետությունն է, դու իրան ինչ-որ ձևով ստանում ես շատ մեծ զոհերով, էլի, հայերի պետություն ունենալը շատ հաճախ ես նմանացնում եմ Դե կարես խորհրդային Հայաստան ունենաս, ի վերջո տենց էլ եղավ, ի վերջո ոնց եղավ, ստացանք խորհրդային Հայաստան, որը ձևով ազգային էր, բովանդակությամբ սոցիալիստական ոնց որ Ստալինն էր ասում, էլի, այսինքն ձևով ամեն ինչը կար, չգիտեմ, օպերա կար, վերնիսաժ կար, էպոսը կար, Սայատնովան կար, էս կար, այն կար, ձևով ամեն ինչ կար, բայց բովանդակությամբ չէր, այսինքն բովանդակությամբ բան էր, խորհրդային կայսրության մի մաս էր խորհրդային Հայաստանը, որը եթե պետք էր Չարենցին սպանում էր, չգիտեմ, որը եթե պետք էր Բակունցին սպանում էր, որը եթե պետք էր իր սեփական քաղաքացիներին գաղտնալսում էր, սպանում էր, աքսորում էր եւ այլն, այդ քաղաքական գծի մեջ, օրինակ, եթե պետք էր Թուրքիայի հետ ոնց որ լավ հարաբերություններ ունենալ, չէ, հիշում ես, չէ, 20-ական 30-ականներին նույն Չարենցը, Բակունցը եւ նրանք թե բացի ազգայնական, չգիտեմ, դաշնակցական եւ այլն այդ մեղադրանքներով ոչնչացվեցին։ Որովհետև այդ ժամանակ խորհրդային պետությունը խնդիր չուներ Թուրքիայի հետ, հակառակը բարեկամության մեջ էր։ Բարեկամական, հա։ Ու նաև, չգիտեմ, ու նաև դաշնակցականներին, տեղի հայերին, բաներին, հայրենադարձված հայերին աքսորում էր։ Բայց հետո 60-ական երբ որ խորհրդային պետությունը սկսեց կոնֆլիկտ ունենալ Թուրքիայի հետ, ՆԱՏՕ-ի հարցով, Սահարապատազմի կոնտեքստում այդ ամեն ինչը հետ եկավ։ Բայց այդ քանի որ ոնց որ մեր ձեռքում չէր այդ որոշումների կայացմանը, լծակները մեր ձեռքում չէր, մենք ուղղակի այտենց ոնց որ գործիք էինք դարել, էլի բովանդակություն չունեցող այդ պետության մասին այն ինչ այդ Տերյանի ասածն էր, էլի, հայ ոստիկաններ հայ ֆորմայով։ Լեզուն է կար, բայց այդ բուտաֆորիայի մակարդակի էլի այդ իմաստով, այսինքն ինքը տենց ոնց որ այդ հոգևոր Հայաստանի ոնց որ պահպանությամբ չէր զբաղվում։ Խի, որովհետև հոգևոր Հայաստանի պահպանության ամբողջ միտքն էր, որ դու ես ոնց որ օրակարգ թելադրող, դու ես բովանդակություն ստեղծողը, դու ես առաջմղողը, ոչ թե ոնց որ Մոսկվայից ոնց կասեմ, տենց կանես։ Այդտեղ հա մի հատ էլ կարևոր բան կար, որ էլի տենց այսօր էլի մտքերով էի ու հանգեցի այդ Տերյանը ինքը գրում է դրա մասին, որ զոհերը ահավոր են լինելու, այսինքն այն զոհողությունները, որ հայազգը արդեն իսկ գնացել է ամենայն հավանականությամբ ինքը նաև ենթադրում որ ապագայում գնալու է, հա, այդ զոհերը ահավոր քանակի են լինելու, ահավոր մեծ զոհողություն է գնալու այս ազգը, իր ոնց որ ինտելիգենցիան գնում է զոհողության, բայց զոհերը իրանք չեն լինում հիմնականում, էլ այսինքն հասարակ ժողովուրդը գնում կոտորվում է, ու ասում է եթե քո իդեան ազնիվ չի, եթե քո իդեան բարձր չի իրոք Ախպեր մի տար այդ մարդկանց սպանում։ Կոտորի, հա։ Մի կոտորի, մի տար հարամար է ժողովրդին, որ քո ոնց որ եթե դու ճունես բարձր իդեա, գոնե եթե գնում ես դրան, քո իդեան պետքա ազնիվ լինի, չէ՞, քո իդեան պետքա բարձր լինի, որ դու մտածես, օրինակ, չգիտեմ, շատ մտավորականներ կլինեն, մտքի մարդիկ շատ հանգիստ ընդունում են զոհաբերությունները, օրինակ սոցիալիզմին գնալու ճանապարհին ինչքան մարդ պետքա մեռնի, բան, դա ոնց որ ինչ-որ բան է, էլի, պաբոչնի էֆեկտի տիպի բան է համարվում, բայց եթե դու իդեան էլ քո իրականում ոչ մի նորություն չունի իր մեջ, ինքը ոչ մի դրական բանի չի փորձելու տանել այս ժողովրդին ու անազնիվ է դրա մեջ մտնել, էլի, ու ինքը դրանով ինքը փորձում է հակադրվել այդ հայ բուրժուազիային, որը այնքան Հայաստանից կտրված է, այնքան հայությունից կտրված է, որ հայերեն չգիտի որ հայ մշակույթը հեգնում է, ասում է հենա օրինակ այդտեղ բաներ էլ կա արդեն այնտեղ ներ ներելիտային բազարներ կա, այո։ Հա, այդ բազարները կա, որ ինքը այնտեղ բան է անում, ասում է օրինակ այնտեղ ասում է բանը, չէ, ասում են դա ոնց է ռուս գրողները
իրանց պետությունը փող չի տալիս, իրանք գրքեր են տպում, դրանք եթե լավը լինեն, yani նկատի ունենալով, որ եթե լավ գրողը լինեիք դուք, մեզից փող չէիք ուզի, էլի։ Ձեզ կկարդային IT կլինեիք, ձեզ դեմ կապեիք։ Ու այդտեղ իհարկե միանգամից Տերյանը բերում է այն բանը, որ ասենք նախ այդ գրողներն էլ ոնց որ այտենց չեն ծնվել, էլի, Դաստոևսկին տասնամյակներով ոնց որ սոված է եղել, որ հետո դառել է Դաստոևսկի, երկրորդը կա այդ ընդհանուր ռուս գրականության համակարգը, ռուսական պետությունը որոշակի վերաբերմունք ունի ռուս գրականությանը ու նաև դրա արդյունքն է ու ել չասած մասշտաբի էֆեկտը իհարկե, որ ու նաև պահանջներից է խոսում, այսինքն եթե հանկարծ ասում է հայ բուրժուա ինչ որ մեկը 100,000-ներով փող է ծախսում ռուսական բան տպելու համար, ժուրնալ տպելու համար, ինքը ծախսելով մի քանի հազար ռուբլի, ոնց որ հայկական ժուրնալը, սպասում որ այդ նույն որակի պետք է լինի ռուսականը։ Նույնիսկ այդ մի քանի հազարն է զորով է տալիս, էլի, ասում լավ դա հայկական թեմաները ոնց որ տենց այս մի երկու կոպեկը հերիք հածեցել բանը շատ է, էլի։ Հա, բայց որակ չեք ապահովում ախպեր, դուրս չի գալիս, էլի, այսինքն այդ բանն էլ կա, էլի, այդ օտարական բանը կա էլի վերաբերմունքը կա էլի ընդհանուր առմամբ ու մի խոսքով այդ բախումները որ կան հայ նաև ինչով է կարևոր էլի որովհետև ինքը փաստացի ոնց որ ցեղասպանությունից շատ քիչ առաջ գրված հոդված է մի տարի հա նույնիսկ մի քանի ամիս կներես մի քանի ամիս ու ինքը ինչի է նաև կարևոր որ դու տեսնում ես ներքին հակասությունները մեր հայության որովհետև ցեղասպանությունը ինչ որ իմաստով այդ սրբել է այդ ամեն ինչը, բայց շատ կարևոր է վերականգնել նաև հասկանալու համար թե հայությունը ինքնին ինչ է ներկայացնում այդ պահիններից ու ինչի ինքը հասավ այդ Տերյանի կոնցեպտը հասկանալու համար ասենք որ Տերյանը նշում էր որ հայությունը միայն ռուսահպատակության կամ ռուսական կայսրության կազմում ապագա ունի առնվազն մինչև ռուսական հեղափոխությունը ու ասում էր ոնց որ փորձը հայոց լեզուն լավն է, հա միգուցե, չգիտեմ, այնտեղ մխիթարանները միգուցե ինչ որ բաներ են ստեղծում եւ այլն, բայց դրանք ոնց որ գլոբալ իմաստով, գլոբալ հայության վրա ազդեցություն չունեն ու լավագույն լուծումը կլինի ռուսական կայսրության կողմից տաճկա Հայաստան, այսինքն Օսմանյան կայսրության հայկական տարածքները գրավելը, միավորելը, դրա տարածքում զարգանալը որովհետև ինքը հեղափոխական էր, հերական նպատակը, որ երբ որ արդեն հեղափոխություն լինի, ոնց որ բան կանեն, ազգերը կինքնորոշվեն, որովհետև այդ բոլշևիկյան բանում կար էլ, այդ սոցիալիստական հեղափոխության պլաններում կար, ազգերը կինքնորոշվեն ու արդեն ու դրանից ելնելով էր ասում, որ հոգևոր Հայաստանի գաղափարն է, որ մենք կոպիտ ասած ոնց որ պատրաստ լինեն այդ անկախությանը։ Բովանդակային իմաստով ունենան հոգևոր Հայաստան երկար պատրաստվեն, որ երբ որ արդեն ոնց որ ժամանակը գա, ինչ ասեմ, պայմանները համընկնեն, բոլոր հնարավոր պայմանները, պարամետրները համընկնեն, դու պատրաստ լինես հոգևոր Հայաստանին ու այդ լոգիկով է բացատրում էր, ասում էր, մենք չէինք կամենա, որ մեր ժողովուրդը ոտնատակ գնար այս շփոթ օրերում, նազող լիներ սխալ գաղափարախոսության, սխալ ըմբռնված ազգային իդեալի եւ վերջը հուսահատության եւ հիասթափության գիկնկներ։ Մենք թերավատ ենք դեպի այդ մի հարվածով մի թեկուս հերոսական ճիգով ստեղծվելիք Հայաստանը, մեր խորին համոզմունքով, որքան եւ կարեւոր ու խոշոր լինի այսօրվա հերոսական ճիգը, այնուամենայնիվ նա չէ, որ պիտի որոշե վճռի հայության ապագայի վիճակը, ստեղծի այն Հայաստանը, որ մեզ համար բաղձալի է։ Այդ Հայաստանը մենք վերեկոչեցինք հոգևոր Հայաստան։ Այդ ոնց որ բաղձալի Հայաստան իր հոգևոր Հայաստանն է, էլի, ասում եմ ոնց որ տենց մի ծաղկով կարուն չի գալու կամ ինչ որ հրաշքների չսպասեք, միգուցե եւ կոտորածներ լինեն, միգուցե եւ բաներ լինեն, բայց ոնց որ քանի որ ոնց է ֆիզիկական Հայաստանի վրա երաշխիքներ չկան, մանավանդ որ մեր ձեռքը չի, էլի, միտեղ Օսմանյան կայսրությունն է, միտեղ ռուսական կայսրությունն է, բերեք գոնե կենտրոնանանք ոնց որ այն ռեսուրսի վրա, որ մենք կարանք ազդեցություն ունենանք, այն է հոգևոր Հայաստան։ Լեզուն մշակույթը արվեստը իր ասած է, դա լեզվից սկսած այդ կոմբանով։ Ինքը բերում է օրինակներ, որ այդ հնարավորությունները կան ու ընդհանրապես դժվար չի լինի։ Ինքը բերում է նաև ազգերի օրինակներ, որոնք գտնվելով նույն ռուսական կայսրության մեջ։ Լեհերին, հա, մի ահարելի կտոր հատկացնումա լեհերին։ Ինքը կարողանում են իրենց ազգային իդեաները առաջ տանել ու այսօր էլ երբ որ դու նայում ես, ասենք Լեհաստանն ու Հայաստանը, դու հասկանում ես, որ օրինակ լեհերը ժամանակին ոնց որ այդ իրաց այդ մեդիվանագիտական Դա հիմա լեհերը հիմա կասեն լեհերը բան հսկայական բան թվով մեծ են ռեսուրսով շատ են, բայց Տերյանը դա կանխազգելով ասում է փոքր ազգերի մոդել է տենց, հենա բելգիացիք է, հենա չգիտեմ նորվեգացիք բան։ Ընդ շատ ֆիները միները էլի տենց ալբանացիները բան տարբեր օրինակներ ա բերում, հա, որոնք էլի բերում այն օրինակները, որ ոնց որ ախպերի, եթե դու ներքուստ ոնց որ պետության պատրաստ չես
Ուզում եմ Դա ինչ ասում, ասում կա կամ ճիքով հաղթի վերցնի։ Այո։ Այդ կենսունակ չի լինելու, ասում եմ ես բացի այդ չեմ ուզում վերջում բան անեմ, էլի դիակ չեմ երազում ես, այդ ասում եմ, ասում եմ ես չեմ երազում դիակ։ Ասում բացի այդ կա եւ ներքին կամքի խնդիր, ազգը միայն արտաքին ուժերի զորությամբ իրերի արհեստական դասավորությամբ չի ստեղծվում, այլև իր անդամների ներքին մտավոր հոգեկան կապով։ Պետք է բացի արտաքին հնարավորությունից լինի եւ ներքին մի զորություն, մի հոգեվոր մղում, որ մարդկանց համախմբում է, այդ համախմբումը այդ է դարձնում։ Որքան ուզում է թող անկախ ու ազատ լինի մի Ալբանիա, դա երբեք չի ստեղծի ազգ, եթե ալբանական ժողովուրդը մի ներքին մղում չունենա եւ այդ եւ տնական ծանր աշխատության գնով ձեռք բերի այդ արտոնությունը։ Այստեղ դասեր է տալիս ուղղակի ազգաստեղծության, պետականաշինության դասեր է տալիս Տերյանը, որ ախպեր, տենց չի որ եթե դու հայերեն հիմա չես ուզում սովորես, քո պետություն ուզել է ոնց որ գրոշի արժեք չունի, էլի։ Դու իզուր մի գորգորաս տեղ էլի, մազութի համոյություն ոնց որ մի արա էլի, եթե դու ոնց որ լրիվ տեղավորված էիր, ընդհանրապես չէիր մտածում Հայաստանի մասին ու հիմա ոնց որ խառնակորերում, երբ որ հնարավորություն ես տեսել, նաև պետք է հասկանանք, որ այդ բուրժուազիան ինքն իրան չի եկել այդ գաղափարի, էլի որպես բան, այսինքն ինքը շփվելով ռուսական կայսրության որոշակի շրջանակների հետ, շփվելով նաև օսմանյան կայսրության որոշակի շրջանակների հետ, հասկանալով, որ կա ինչ-որ հնարավորություն է բացվել հայկական պետության, ինքը չունի հայկական պետության ոչ մի կոնցեպտ, հայկականության հետ ոչ մի կապ չունի, բայց քանի որ ինքը բանով դրած է, այսինքն ոնց է, վերևից դրած էլիտա է, ֆինանսական էլիտա է, ռուսացած էլիտա է, թուրքացած էլիտա է, որը արդեն իսկ ունի որոշակի ուժեր, որոշակի գումար, բան, ինքը անկախ իրանից որոշում է, որ այդ ինքը պետք է որոշի։ Դրա հետ է Տերյանը խնդիրը։ Տերյանը օրինակ չի ասում, որ դրանք մեր ազգի, մյուս կողմից Տերյանը նաև չի ասում, որ դրանք մեր ազգի մաս չեն, դրանք մեր ազգի թշնամիներ են, դրանք մեր ազգի հակառակորդներն են, օտար են մեր համար, ուրիշ բան ասում, նույնիսկ ֆրանսիացիները ասում են, որ կազմակերպված հզոր ուժեղ զարգացած պետություն են, մեկը իրանց լեզուն պահպանում են ու նույնիսկ այլաց ֆրանսիացիներ ունեն, Թիֆլիսում էլ իր ժամանակի Թիֆլիսում էր այլաց ֆրանսիաց կար, այսինքն լեզվի տարածման, ոնց որ զարգացման կենտրոն կար, նաև օտարներին սովորացնող, ու ասում եթե նույնիսկ ֆրանսիացիներն այդպես բանով զբաղվում, հայերը որ ասում Մոսկվայում սկի նորմալ մի դպրոց, մի չգիտեմ, այդպես ինչ որ կենտրոններ չունեն, որ պահպանեն, զարգացնեն, լավ կլեր գոնե իրանցից սովորենք, էլի այն որ ասում մերայինների է հատուկ բառը բառը օգտագործում ասում մերայինների հայերի մեջ կոն այդ լեզուն պահպանենք էլի որովհետև ու ոնց է դա բացատրում ասում հակառակ դեպքում ու բովանդակությունից է էլի խոսում որ ասում լեզուն մշակույթը արվեստը նես տարածես որ ոնց որ տենց չստացվի որ տենց ամեն տեղ կաս բայց չես պահպանվում ոչ մի կերպ ասում հակառակ դեպքում կնվանվենք մեր տգետ հայ բուրժուազիային, որ առանց ձեռքով նվիրում է իր ոսկին դպրոցական շենքեր կառուցելու, առանց երբևիցե մտածելու, թե ինչպեսի ինչ դպրոց է լինելու այդ շենքի մեջ։ Ով լոկ շենքերի մասն է մտածում, նա չգիտի ինչ է անում։ Նայեցեք մեր հայրենիքում դուք կգտնեք շատ ու շատ շքեղ հոյակապ դպրոցական շենքեր, սակայն կգտնեք արդյոք մի դպրոց, որ օրինակելի լինի, օրինակելի լիներ, կանգնած լիներ իր բարձրության վրա։ Չկամենանք շքեղ շենքերի հայրենիք դարձնել մեր հայրենիքը։ Շքեղ շենքերի հայրենիք, հա, հոգու ու անունը դնում է շենքերի հայրենասիրություն, ասում, շենքերի հայրենասիրությունը դա հա մեր լիբերալ ազգասեր բուրժուա ինտելիգենցիա հայրենասիրությունը։ Ստեղ գիտես է ասում մի տոկոս չի փոխվել, մի տոկոս չի փոխվել, էլի։ Հա։ Շքեղ շենքերի հայրենասիրությունն, հա։ Էլի նույն ինքը իհարկե ֆանտոմային ցավեր հիմա մեր մոտ տալիս է կամ ինչ որ ռեֆլեքսիաներ տալիս է Իմ մոտ զուգահեռ երկու տեղով այդում մեկը ոնց որ Արցախի կորստով այդում են որ ինչեր թողեցինք, չէ, ինչ որ չգիտեմ, այտենց եկեղեցիները, բաները, ժամանակին որ ասում էին ոնց որ Ստեփանակերտում միլիարդների փող մի դրեք շքեղ շենք եկեղեցի սարքելու վրա, դա ավելավա դրեք պաշտպանության վրա, մարդկանց ասում են մենք հարցելուց եկել է բրծել ենք, էլ ինչ եք խոսում, եկեղեցին կարևոր է, չէ, այս վերջերս քանդեցին, ճիշտ է այդ նույն եկեղեցին։ Կամ նույնը օրինակ հիմա օրինակ որ Փաշինյանը անընդհատ երբ որ խոսում է ռեֆորմներից, չէ, անունը դնում է ռեֆորմներ, կրթության ռեֆորմ, բովանդակությունից է խոսում յանի թե ասում բան ենք սարքել, ու հաշվետվությունը 300 դպրոց 500 մանկապարտեզ ենք սարքել։ Շենքային հայրենասիրությունն է, շենքերի հայրենասիրությունն է, էլ այսինքն այդ իրենց համար ձևը փոխարինել է բովանդակությանը։ Բայց օրինակ զուգահեռ երբ որ կարդում ես ԿԳՄՍ հաշվետվությունները կամ եւ չգիտեմ համաշխարհային բանկի եւ այլն, դու ճոգում ես որ ֆունկցիոնալ անգրագիտությունը շարունակում է մնալ ամենամեծ խնդիրներից մեկը ֆունկցիոնալ անգրագիտություններն է, որ մարդիկ կարդացած չեն հասկանում։
Էլ չենք խոսում այդ կարդացածի որակի մասին, էլի, բովանդակության մասին չենք խոսում, բայց կոմենտներ գրում են, բայց Просто, դե ոչինչ կարդացածը չեն հասկանում ու կոմենտներ գրում են պարտադիր, էլի։ Այդտեղ այդ ուղիղ զուգահեռները գալիս է էլի բովանդակության մասին, որովհետև եւ ընդհանրապես այս հոդվածը որ կարդում էի, ցավոտ էր նաև այն իմաստով, որ շատ ազնիվ մարդիկ, որ այսօր մեր կողքին ապրում են, ունեն այդ գաստրոլորական նկրտումները հայրենիքի հետ կապված ու ես նկատել եմ, էլի, որ ասենք կտրություններից առաջ միշտ են ձևավորվում են ինչ-որ խմբեր, որոնք կարծես լավ բան են ուզում անեն, ինչ որ իդեա ունեն, բայց էլի տակը բովանդակություն չկա, այն իմաստով, որ իրանք ու ինչի նաև ժողովուրդը իրանց չի ընտրում հիմնականում, էլի, բացի այն նեղ էլիտարային խմբերը, որոնք կարող է եւ ընտրեն, նաև չի ընտրում նրա համար, որովհետեւ զգում է այդ գաստրոլորության բանը, ոնց որ հոտով զգում է, էլի, հասկանում ես, զգում է, որ այս մարդիկ ոնց որ կակբես մի 5 տարիա չէին երևում, չկային իրանց կյանքում, ոչ մի բան չէին արել, մեկ էլ հանկարծ ինչ որ երկրից գալիս են, ստեղ ինչ որ բան են փորձում անեն կամ թեկուս ներքին туриզմն էլ է զարգանում, ոնց որ գաստրոլորությունը ներքին բանով էլ է տարածվում, այսինքն էլի եթե երբ որ խոսում եք, ես չէի ուզի մեր օրինակը բերեի, օրինակ Չարքաստի օրինակը բերեի կամ ընդհանրապես բովանդակության մասին փորձեր կատարող մարդկանց օրինակը, բայց դա ոնց որ տարիներով ստեղ ամայություն է, մարդկային առումով, ընթերցողի իմաստով, դիտողի իմաստով ամայություն է, բայց ու ոնց որ այսինքն միտք չկա, ես չեմ ասում, որ մենք ինչ-որ իդեալական հաղորդումներ ենք անում կամ չգիտեմ ես ինչ կարևոր գործ ենք անում, բայց փորձում ենք խոսանք նենց բաների մասին, որոնք կարծես թե պիտի հետաքրքիր լինեն այն մարդկանց, ովքեր մտահոգված են, էլի, այս պետության բովանդակությամբ, այսինքն եթե սա հայկական պետություն է, ձևով ազգային պետություն է, իր ազգային այս մշակույթը, բանը պետք է այդ մարդկանց հետաքրքիր լինի, եթե իրանք փորձում են քաղաքականությամբ զբաղվել, էլի, գոնե երազանքը իրանց պետքա լինի, էլի, պետքա ուսումնասիրեն, հետաքրքրվեն, Տերյան կարդացած լինեն, Թումանյան կարդացած լինեն, Չարենց, չգիտեմ, բացի պատմական այդ բաներից, թվերից, թվականներից, այստեղ բովանդակային հարցեր կան, որոնք տարբեր ժամանակներ, տարբեր հեղինակներ, նույն օրինակ հիմա Տերյանը բերել է 14 թվականին, լավ, ընդհանրապես ձեզ հետաքրքիր չի, ցեղասպանությունից առաջ հայ գլխավոր մտավորականները ինչ մտքերի մեջ են եղել, ինչ խնդիրներ են տեսել, ինչի մասն են ասել։ Դե հակառակը, եթե չգիտեն կոնտեքստը, եթե չգիտեն ինչա կատարվել եղել են, կասեն դե բանի, ոչխարի պես գնացին կոտորվում։ Հա, մոտավորապես տենց էլ ասում են, որ հա, տենց ոնց որ մեր պապերին հասնում էր կոպիտ ասած էլի։ Հա, հիմա իմիջիալոց մենք էլ ենք այդ նույն բանը անում, այդ նույն 100 տարի հետո մեր մասին էլ երևի տենց կասեն, ու հենց իրենց մասին էլ տենց կասեն, էլի, այսինքն այդ մտայնությունը, որ ոնց որ դե հիմա հիմար են եղել մենք արդեն խելոք ենք, այդ շատ սխալ է, էլի, որովհետև կներեք, բայց ոնց որ ասում է Տերյաններ հələ որ չեմ տենում, էլի, քաղաքական միտք արտահայտող, էլի, գոնե չեմ տենում այս մակարդակի, էլի, այս պահին չեմ տեսնում ամեն դեպքում, թեև տես ատրիբուտիկայի իմաստով պետություն էլ ունենք, դրոշ էլ ունենք, ոստիկանն էլ հայկական համազգեստ է հագնում, այնտեղ դրոշն է, բանն է, ամեն ինչ ճիշտ է, բայց բովանդակությունը այս պետությունը կարծես չի ստանում։ Իսկ եթե պետությունը ի վերջո բան է, ասենք, չգիտեմ, նայում ես կամ սովետի շաբլոնների, սովետի միֆերի դեմ պայքար է, որը վատ չի, այսինքն եթե կան միֆեր, որոնք մտածում ես վտանգավոր են, որոնք մտածում ես հակապետական են, չգիտեմ, ապազգային եւ այլն, լավ կլինի միֆերը քանդես, բայց միֆերը քանդում ես ուրիշ սովետի շաբլոններ բրթելով առաջ, այսինքն սովետի ոճով սովետի դեմ ես գնում, չգիտեմ, նույն ուրիշ շաբլոններ ես վերարտադրում։ Էլի բովանդակության ու ձևի հարցն է, էլի, այսինքն էլի բովանդակային իմաստով դու բան չես փոխում, բայց ատրիբուտիկան փոխում ես, էլի, ատրիբուտիկայի դեմ կռիվ է։ Ես իմիջիալոց մի հատ հետաքրքիր չեմ հիշում ռուս հետաքրքիր մի հատ հարցազրույց էի տեսել ժամանակի, շատ ազդվել էի մի մտքից, որ ասում է, երբ որ Մոսկվայում 90-91 թվականին խժդժուկներ էին, սովետը ոնց որ քանդվում էր, Ռուսաստանը էր ստեղծվում բան, ասում է 100,000-ավոր մարդիկ կային փողոցներում, բան, այդ որ գնացին, ասում է Ձերժինսկու արձանը ջարդեցին, ասում է ես սկսեցի բռնեցի, որ ախպերեսի ոչ մի լուրջ բան չի լինելու այս ամեն ինչից, էլի, այսինքն եթե դու էլի բովանդակային ոչ մի բան չես փոխում, Ձերժինսկուն ես ընդ ջարդում, այդ Ձերժինսկուն 30 տարի հետո, նայ, եթե դու բովանդակություն չես փոխում, 30 տարի հետո Ձերժինսկու արձանը բերում են էլիտե դնում են։
Որովհետև դու եթե ատրիբուտիկայի մասին ես, Ուրիշ բան ասեմ, եթե դու ռեալ բովանդակային փոփոխություններ ես անում, օրինակ սովետական միությունը չարիքի կայսրություններ, որովհետև ուներ շատ հզոր, ուներ մի ակուսակցական համակարգ, որտեղ մի կուսակցություն էր որոշում, որ ինքը հաղթել է, բոլորը դավաճան են, բոլորը 5-րդ շարը ծանոթ բան եմ ասում, որ բոլորը դավաճան են, բոլորը 5-րդ շարասյուն են, բոլորը թշնամի են, բոլորը դրսից են եւ այլն, դրա համար պետք է մենակ մի կուսակցություն իշխի։ Դրա համար ուներ նաև շատ ուժեղ KGB, այսինքն ներքին անվտանգության մարմին, գերհզոր KGB, որը վերահսկում էր բոլորին, հետևում էր բոլորին, գաղտնալսում էր բոլորին, կալանավորում էր բոլորին, վերբովկա էր անում։ Այո, վերբովկա էր անում, քաղաքական հակառակորդներ չկար, ու ցուցակներ ուներ, չգիտեմ, 1000 բան ուներ, էլի Իրանով, ու երբ որ ռուսական սովետական միությունը բլեց, փոխանակ օրինակ լյուստրացիաներ լինեին, չէ՞, ու նաև այդ մարմինը քանդվեր, քայքայվեր, փոխվեր, հա, այն որ չգիտեմ, Սալման Ասար առաջինը ոնց էր անում կամ այն տիրականները ոնց են ասում, զորով հավասարացնում էին աղենց հանում վրան, որ էլ չաճի։ Հողի վրա էլի փոխանակը տես բան լիներ կամ օրինակ բացվեր KGB արխիվները, բացվեր KGB-ի կառավարման ձևը, օրինակ սա այդ լյուստրացիայի բանի է, բացման միտքը որն էր, հա, այդ թափանցիկության, որ դու տեսնես այդ մեխանիզմը ոնց է աշխատում, որ դու իմանաս ոնց դիմադրես այդ մեխանիզմին։ Ի վերջո այդ որ ասում են իշխանությունը պետք է լինի հրապարակային, թափանցիկ, հաշվետ ունենա, որ գաղտնի բաներ չանեն։ Դե որ գաղտնի բաներն են, իրանք քեզնից միշտ մի քանի քայլ առաջ են լինելու, քեզ հանգիստ կարան մանիպուլացնեն, կառավարեն, խափեն, ձերբակալեն եւ այլն։ Բայց եթե ամեն ինչ լինի թափանցիկ, հրապարակային հաշվետու, դու որպես քաղաքացի, դու որպես անհատ, ոնց որ դիմադրության ռեսուրս ես ունենալու, կտենաս ինչա կատարվում, էլի։ Բայց օրինակ այդ ամեն ինչի փոխարեն, լյուստրացիայի փոխարեն, KGB-ն գաղտնազերծելու փոխարեն, լիքը բաներ քանդելու փոխարեն, ուղղակի գնացին բանի ձևի հետևից, այսինքն իսկականից բովանդակային փոփոխություններ թողած, գնացին ձևի հետևից բանը հանելու, արձանը հանելու։ Ավելին ասեմ, ես նույնիսկ կարող մտածեմ, որ այդ ժամանակվա չգիտեմ, այդ հատուկ ծառայությունն կամ KGB-ն դաժե ձեռ էր տալի, որ կոպիտ ասած թող այդ արձանը հանեն, փուքսը թողի, արձանը հանեն, մենք ոնց որ ապրես, ոնց որ թող այդ արձանը հանեն, մտածեն, որ իրանք այդ ոնց որ այդ արձանով այդ հաղթեցին, էլի, այդ վայսուկի արեցին գնաց, էլի, ձևով հաղթեցին, էլի, ձևի ժողովուրդ են, դե կարող ոչինչ, թող արձանը հանեն, էլի։ Բովանդակությունը մնաց նույնը, բայց բովանդակությունը մնաց նույնը։ 18 թվականի էլի այդ ամեն ինչը, այսինքն Սերժի դեմ, չգիտեմ, այդ հանրապետականների դեմ, այդ համակարգի դեմ ի վերջո մարդու դեմ չէր, էլի, համակարգի դեմ էր, որը կեղեքել էր տասնամյակներով էլի այդ համակարգը, որը ստեղծվել էր մեր պետության սկզբից ու հասել էր ինչ-որ բայի, որ այնքան մարդու էր կեղեքել, որ ուղղակի կեղեքածներով որ հավաքվեցին իրար կողք կանգնեցին, բլեց այդ բանը, էլի, ֆասադը բլեց այդ շենքի ու էլի ոչ մի բովանդակային փոփոխություն, էլի նույն ճանապարհով գնում են, էլի նույն ոչ սուպեր վարչապետական կոստյումը ավելի սուպեր վարչապետական կոստյում դարձավ եթե Սերժը երազեր նույնիսկ էլի ես միլիոն հատ որոշում ա եղել Փաշինյանի որ ես ասում եմ եթե Սերժը աներ Այմա ամենայն ինչ կանեին էլի նու Ղարաբաղի պահելը դաժե մի կողմ եմ դնում էլի այսինքն այդ հասարակ որոշումների մասին է էլի խոսքը գնում որ ավելի շատ քաղաքացիական կյանքին է վերաբերվում Այդ իմաստով հա ոնց որ Տերյանը այդպես ինչ որ թվին ինչի մասին է գրում էլի այսինքն այդ պետությունը հələ չկա ընդհանրապես հույսել տենց հատուկ չունի ինքը այդ պետության բայց ասում ախպեր ես ասում եմ տոգորված չեմ այդ բանով էլի լավատեսությամբ լծված չեմ այդ ամեն ինչի հանդեպ որտեվ ես չեմ տեսնում որ այդ պետությունը նյութ ունի ես տեսնում եմ այն մարդիկ են խոսում այդ պետության մասին որ այդ պետության հետ կապ չունեն իմ պատկերացած Հայաստանի հետ այս մարդիկ կապ չունեն ովքեր այս պայն մեզ ասում են ոնց որ զենք վեկալեք գնացեք մեռեք այդ մարդիկ կապ չունեն իմ պատկերացած պետության հետ իսկ եթե իրանք անգամ հաղթանակի դեպքն է ինքը պարտություն համարում այդ ասա բան ինքը ասում է եթե մենք անգամ հաղթենք պարտություն է այդ որովհետև մենք չունենք պետության կոնցեպտ Սենց մի օրինակ բերեմ ես վերջերս կարդացի որ Փաշինյանը հայտարարել էր որ աշխարհի 200 համալսարանի լավագույն ուսանողներին առաջարկում է CV-ներ ուղարկեն որ պետական կառավարման տանի Դա ձևի համար շատ նայ ձևն է բանի ասած էլի Տերյանի ասած ձևն է դրա վրա աշխատում է բայց օրինակ պետական մի աջակցության ծրագիր չկա որտեղ ուսանողները որ ընդունում են աշխարհի 200 լավագույն համալսարաններ պետությունը ֆուլ կծածկի իրենց ապրելը սովորելը եւ այլն այսինքն ոչ մի բան չի անում մարդկանց համար բայց ես մեկը ձեզ գործիք ընդունեմ
Ոնց որ այդ մարդիկ էլ որ ընդ ավարտել են, գործ չեն կարող ճարեն, պետք է գան Հայաստանում գործ։ Բայց այդ ձևի բովանդակության բանը կա էլի, այսինքն դու ոնց որ խոսում ես պետության մասին որպես ձև, որ հայ ոստիկան, հայ ֆորմով, չգիտեմ ինչ, բայց այդ հոգևոր Հայաստանի բովանդակությունը չկա։ Չգիտեմ, այդ արվեստին, մշակույթին, գրականությանը, աջակ չկա, բան չկա, ոնց որ չի պահում էլի, որովհետև նույնիսկ հակառակը ասեմ, հիմա Արցախի կորուստը եղել է, չէ՞։ Մարդիկ կան, խմբեր կան, կազմակերպություններ կան, որոնք զբաղվում են Արցախի ժառանգության պահպանությամբ, այդ իրանց պատկացած հոգևոր Հայաստանի ժառանգության պահպանությամբ, չէ՞, որովհետև ֆիզիկապես գրավել է, այդ էթնիկ զտում է ենթարկվել է, արցախցիներին արտաքսել են եւ այլն, ճիշտ է։ Բայց նույնիսկ այն մարդկանց, ովքեր զբաղվում են այդ հոգևոր Հայաստանի պահպանությամբ, այդ ֆորմատով, գոնե ժառանգության պահպանությամբ, ասում են դուք բան եք, դու ասա այդ։ Ռևանշիստ եք։ Հա, ռևանշիստ եք, 5-րդ շարասյուն եք։ Հա։ Այսինքն պատկացա, որ երևի չգիտեմ, որ ինչ որ մյուս ուղղակի ցեղասպանության թեման արդեն եկա հին է 100+ տարվա է, այդքան ծանր չեն տանում, էլի, այդ թեմաները վլը չեն ասում, էլի, որ դուք ռևանշիստ եք, էլի։ Պլյուս ցեղասպանության թեմայի վրա նաև բան կա, ընդհանուր ինքնության կապող գիծ կա ոնց որ սփյուռքահայերի հետ, իսկ այդ դրան որ շատ ուժեղ սկսես կպնես, ոնց որ այդ թելն է կարող կտրվել, էլի, ոնց որ։ Հետո բացի այդ նաև ինքնաբավ են, ինքնուրույն են, իրանք իրենց ոնց որ ամեն ինչով ունեն, չես էլ կարող ասես մի արեք։ Լծակը չունես իրանց վրա, ինչ կուզեն կանեն որ տենց։ Չէ, հիմա դեստեղ ինչ է ասում ինքը փաստացի, չէ, օրինակ արցախցիներին իր առաջարկը որն է, պետքա թրիստակով անցնեք։ Այդ է իր ոնց որ հիմնական առաջարկը, այդ է թրիստակով որ անցնեք, քաղաքացիությունը վերցրեք, խելոք ձեններդ կտրեք, անգամ լավ կլինի որ ինձ ընտրեք, մի քիչ էլ ավելի ոնց որ դե տենց է, չէ, ճնշված խմբերը պետքա ավելի ոնց որ օրինակ բան լինեն, էլի Փաշինյանական լինեն, որ ավելի պրոիշխանական պետքա լինեն, որ ընդունելի լինեն, եթե օրինակ Երևանի ոնց որ բան էլիտիստներին թույլատրվում է մեկ-մեկ ստատուսներ գրել, նրանց էլ չի թույլատրվում, որտեղ նրանք ոչ բան չունեն, էլի, ասենք դուք այն մտայնությունն էլ կա, որ Փաշինյանը իր ջեբից է այդ մարդկանց ինչ որ փողեր տվել, բան, այդ բանն է, դե այդ արդեն ոնց որ նաև այդ ֆունկցիոնալ անգրագիտության այդ թվերի հետ է նաև էլի բան լինում, կոռելացվում, որ ասենք պետությունը ինչ որ բան է անում, ու այդ մարդիկ մտածում են Փաշինյանի բարեսրտությունն է, Փաշինյանը բանն է, չգիտեմ, ցարն է, ցարի բան չէ, սուվերենը գտասրտությունն է, էլի, այն բանի ասած գտասրտությունն է, էլի, հա Գորգեն Սիմոնյանի ասած գտասրտությունն է, էլի։ Անաղուհացության բանն էլ է բերվում էլի նայել որ ախպեր այն մարդը ձեզի 100,000 փող է տալի ամիսը դուք դրել եք խոսում եք իր դեմ բան էլի անգամ ես վերջերս հիշում եմ Թաթուլ Հակոբյանը մի ստատուս էր գրել այն մասին որ իրանց կողմերը մի հատ մարսպետը կարծեմ մտնում է Արցախցուտում Թալին համայնք մրսապյանը Քարոզարշավի բաներով էլի մի քիչ հեռու էր բայց Թալին համայնք մրսապյանը հա մի քիչ ուրեմն լավ չեմ հիշում բայց բովանդակությունը բան է էլի որ ասում է արա ձեզի այսքան բան է տվել տունը ձեզ է տվել դուք հələ մի հատ էլ անաղոհացություն եք անում մեզ ձևական յանի իմիջիալոց են դիմացի մարդը պարկեշ ձևով ասում է ես ուղակի քաղաքականությամբ չեմ հետաքրքրվում ինձ պետք չի անգամ չի էլ հակադրության մեջը չի մտնում էլի չի ասում տունը ստեղս ոնց որ ձեր հոյակապ քաղաքականության պատճառով կորցրել եմ եկել եք ստեղ մի հատ բան եք տվել ինչ որ ժամանակավոր կացարան եք տվել հայրենիք եմ կորցրել մի հատ էլ հələ եկել եք ուզում եք քարոզություն անեք իմ տանը այսինքն այդ անգամ այդ չի ասում այդ մարդը էլի ուղղակի ուզում ասում է գոնե հեռու մնացեք ինձնից էլի իմիջիալոց այդ բանը ես շատ տեղ է տեսա էլի բավականին այդ մարդիկ չգիտեմ շատ adekvat են էլի Ես օրինակ ինքս չգիտեմ, ես ոնց կպահեի ինձ նույն կարգավիճակում, էլի կարող ասենք ուղղակի հիստերիայի մեջ ընկնեին, մի անհարմար բան անեին, տանեին դատեին էլի։ Տերյանը նաև այս գործում խոսում է բանից, այդ երբ որ խոսում է ձևից առանց բովանդակության, ասում է որ կարող է գա այնց իրավիճակ, որ հայրենիքն է կորցնես, բայց հələ հայության բաներով հայության ցավով տոգորված լինես։ Այստեղ միանգամից այդ բանն ես հիշում, այդ Արցախի ամենաթարմը ոնց որ Արցախի կորուստն է ու այն նախկին իշխանությունները այն իշխանությունները որ կամ ներկայիս իշխանությունները որոնք նույնպես բանով ոնց որ ուռա ռազմայնասիրությամբ էին տարված, հա ամեն ինչ անում էին այն որ ամեն ինչ անում էին բանի համար, ոնց որ տենց PR-վելու համար
Բայց բովանդակային ոչ մի բան չէին անում, որ երաշխիքներ լիներ այդ մարդկանց մնալու, ապրելու եւ մնացածի համար։ Հիմա, չգիտեմ, այնտեղ գրաված է, էթնիկ զտված է, մարդիկ դուրս մղված են, բայց խոսում են բանի մասին։ Այդ վերադարձի եւ այլն եւ այսինքն քաղաքական ֆանտոմային ցավերն էլ էլի կան, էլի։ Ընդ որում դրանք շատ տարբեր են էթնիկ ժառանգության պահպանության հարցերից, ոնց որ պետքա տարբերակել էլի ամեն դեպքում։ Բայց Տերյանը ոնց որ մենակ էդ էլ չի խոսում, ինքը խոսում է նաեւ ինքնության պահպանումից օտարաբանությունների դեմ, թեև նաեւ ընդունում է, որ երբեմն պետք է Չափը անցնում են։ Այո, ինչ որ օրինակ դե իր ժամանակի համար խնդիր էր ռուսախոսությունը, ֆրանսախոսությունը, երբ որ հայերենը ոնց որ մղվել էր երկրորդ պլան, բայց օրինակ այդտեղ միանշանակ չի այդքան։ Մեկ օրինակ այդ այն մյուս հոդվածում բան անում, ձեռը առնում բանը, որ տես չգիտեմ այդ տրամվային շոկը պալտոն բան են ասում, վերարկու են ասում։ Այդ իմիջիալից այդ կտորը մանկությունիցս մնացել է մեջս, ինչ որտեղ կարդացել էի դրա մասին կամ խոսացել էր մեկը։ Հիմա մեր համար իհարկե բանը ամեն դեպքում լեզուն հաղթում է, անգամ այդ իր կարծիքով արեստա այդ դեպքում եկեք վիճենք իր հետ, որովհետև անգամ այդ արեստական բաները հիմա օրինակ շատ բնական են, էլի, ասենք ես օրինակ պալտո չեմ ասի, էլի, ասենք վերարկուն լրիվ վերցրել է, էլի, այդ բանը նորմալ։ Ուրիշ բան էլ կա, օրինակ իմ համար էս հոդվածի հոգևոր Հայաստանի ամենաառանցքային մեղրից մեկն է, որ երբ որ ինքը ասում է, որ ֆիզիկական Հայաստանը կարա ոչնչանա, ֆիզիկական Հայաստանը կարա կրճատվի, իսկ հոգևոր Հայաստանը եթե մեր մեջ է, մեր ինքնության մասը, ոնց որ մեր ինքնության կապողն է, մեզ իրար միավորողն է, չի կարա ոչնչանա։ Ինքը տեղ նշում է, որ ոգու ասպետներին ոգու ասպետներին պետք է իրանց տուրքը տալ։ Ոգու ասպետները այդ մտավորականն են ինտելիգենցիան է։ Անուններն էլ ասում է, ասում է Ռաֆուն, Արծրունուն, Ալբանդյանին, Դուրյանին, ասում են նույնպես ասպետներ են, գուցե ավելի մեծ հերոսներ են, քան նրանք, որ կռվի դաշտում զոհաբերում են իրենց կյանքը, երևի Անդրանիկին է կամ ինչ որ բանին այս չէ, չգիտեմ, այդ ժամանակով էր մոդա, էլի։ Անվերջ չարչարանքի եւ գերագույն մի բաղձանքի, անվերջ զրկանքների եւ վսեմ մի հավատի պայծառ պատկեր չէ միթե մեր հոգեվոր հայրենիքի ասպետ զավակների կյանքը։ Եվ եթե այսօր մեկը ոչնչի տեղ է դնում նրանց, այդ ոգու ասպետներին եւ միևնույն ժամանակ ծունր չի չոքում այսօրվա արյունոտ կռվի հերոսների առջեւ, ես չեմ հավատում նրանց, ես զզվում եմ նրա այդ հրաբորբակ հայրենասիրությունից, հրաբորբակ հայրենասիրությունն է կոչվում, էլի։ Այստեղ բանը հիշեցի, որ երբ որ խոսում են օրինակ բանի մասին, էլի, երբ որ որտեվ ամենաթարմ ցավը է դա, երբ որ խոսում են Արցախի կորստի մասին, ոնց է խոսակցությունը գնում, ասում դու խիչ ես մեռել, այսինքն այդ հայրենիքի պահպանությունը կամ պետության այդ պահպանությունը, հայրենիքի պահպանությունը, հա, քո Հայաստանի պահպանությունը, Հայաստաններից մեկի կամ թեկուզ այս պահպանությունը միշտ ֆիզիկական տարածքի բանով է անցալվում։ Ֆիզիկական տարածքի, ֆիզիկական քայլերի, ֆիզիկական չարչարանքի, բայց օրինակ չգիտեմ, այդ բովանդակությունը ընդհանրապես չի ոգու ասպետներ չկան այդ հարցում, ջոկիր, մենակ ֆիզիկական տարածքն է։ Այդտենց հենց պիտի զոհվես, էլի, այսինքն հերոսն է, եթե չես զոհվել, եթե զոհվել ես, այդ մենակ ֆիզիկական չափման մեջ է, էլի, բանը չկա։ Մնացած չափումները չկան։ Ի վերջո այդ սրվակը, որը ոնց որ ուրվագծվում է պետության սահմանով, ինչ որ բանով պետք է լցված լինի։ Ու այդ շատ երկար խոսակցության թեմա է ընդհանրապես, ոնց որ այդ սրվակի լցնողներն էլ են, էլի, ինչ որ բովանդակությամբ լցնողները, լավ եւ վատ բովանդակության միջալոց մասն է խոսքը, էլի։ Այդ սրվակը լավ բովանդակությամբ, չգիտեմ, առաքինի բանով լցնող մարդիկ, ոնց որ էլի հերոսներ են մեր բանի ու իզուր չի է, ասենք օրինակ ես շատ եմ այդ հավանում, որ մեր այդ կենտրոնի այդ փողոցները փաստացի մեր այդ սրվակը լավ բովանդակությամբ, առաքինի բովանդակությամբ լցնող, այսինքն ինքը ոնց որ պասխալ կա լինի, էլի քո համար, որ ախպեր սրանք կարևոր մարդիկ են, մի հատ էլ գնա կարդա, տես ով են եղել, էլի, այսինքն դու փորձի մտնես այդ բովանդակության մեջ, էլի, որովհետև ի վերջո քեզ հայ պահում են իրանք։ Որտեվ եթե խոսում ենք ֆիզիկական բանի մասին, Հայաստանը չկա ու դժվար է մոտակա ժամանակներում լինի այնպիսի պետություն չի կարա լինի, որը կարողանա ֆինանսական, չգիտեմ, հազար ու մի առօրյա հոգսերի բանի առումով լավագույն ընտրություններ լինի, էլի։ Որովհետև հա մարդկանց հասկանում ես մի կյանք է տրված, չէ՞։ Օրինակ որոշում են գնում են ավելի բարեկեցիկ երկիր, որտեղ արդեն նայ կառուցված է այդ ամենը։ Եթե դու ասում ես, որ ես կառուցում եմ դե ասենք Սինգապուրի նման մի բան,
Այսուր է մարդը նայում, ասում ախպեր, այդ Սինգապուրի նման մի բան արդեն սարքած է, ես կգնամ Սինգապուրում կապրեմ, չէ՞։ Եթե դու չես ասում, որ դու բովանդակությամբ հայկական պետություն ես, բովանդակությամբ ազգային ինչ որ բաներ ունես, ես չեմ իմիջիալոց ես նես չստացվի էլի, որ բան եմ էլի, ինչ որ հայկականության ինչ որ բաների տարված մարդ եմ էլի, որ կան չէ՞ մի քիչ տարած մարդիկ, որ ամեն ինչ հայկականություն են մտցնում, այդ մարկանցից չեմ, բայց դու պետքա բովանդակային առումով այնպիսի երկիր առաջարկես, որ մարդը ընտրություն ունենալուց, ասենք օրինակ ֆինանսական չես կարող առաջարկես։ Հնարավորությունների առումով չես կարող առաջարկես։ Դու կարաս առաջարկես բովանդակության իմաստով։ Եթե դու Որակական առումով գոնե ասենք կոպիտ ասած, եթե ավելավ Ամիրյան փողոցը երբ որ քանդել էիր, ոնց որ շուտ սարքեիր, հարմար լիներ, որ մարդիկ մայթից չելնեին մեքենաների մեջով անցնեին գնային, կամ ասենք չգիտեմ, տենց ծառերը շատ լինեն, ստվերը շատ լինի, ջուրը ոնց որ ջուրը կայուն լինի Երևանում, 1000 բան կար էլի, ջրի կա հարց կա, հոսանքի հարց կա, տրանսպորտի հարց կա, որ մարդիկ չգիտեմ առավոտը 2-3 ժամ չտարապեն իրիկուն 2-3 ժամ չգնան ու անից են օրը թեխի նստեցին իրենք ավտոբուս գնացին, որովհետև եթե դու այդ բովանդակային հարցերը չես լուծում, այսինքն մարդու համար գրավիչ տեղ չես սարքում ապրելու համար, հիմա այդ փողոցի անունը կլինի Ամիրյան, Պապ, Լուսավորիչ, Մաշտոց, թե Տերյան, ընդհանրապես կապ չունի։ Դու բովանդակությունը թողել ես, ձևի հետևից ես ընկել էլի, կամ չգիտեմ, անունը փոխում ես, բայց բան չկա, տակա այդ միավորիչ բանը չկա, ասենք Միասնիկյանի արձանը այնտեղ կանգնած է։ Կիսատ պրատ ես անում կամ էդ էլ կա էլի, այդպես կիսատ պրատ ձևական բաներ ես անում, չէ՞, զուգահեռ։ Միջալոց այդ բանի դե սովետիզացիա կլինի կամ ինչ որ տենց ինչը տարածված է։ Օրինակ կներես, sense բան ասեմ, սովետական միության լավագույն ցուցիչներից մեկը էր, որ ԱԱԾ-ն անսպառ իշխանություն ուներ առանց վերահսկողության։ Հիմա մենք Ամիրյան փողոցի անունը փոխում ենք Պապ, թե ակնարկելով թե ապագաղութացնում ենք, ապագաղութացվում ենք, չէ, սովետի դեմ ենք եւ այլն, բայց ԱԱԾ բաները ոչ մի կերպ չեն սահմանափակվում։ Ինք ոչ մի կերպ հաշվետու չի։ Զուգահեռ ոնց որ ավելի սովետը նրա մասին էր, որ պետական մարմինները կլինեն, դատարանները կլինեն, չգիտեմ, ոստիկանությունը կլինեն, ներքին գործերը, դրանք քաղաքական հակառակորդների գլխին դագանակ են, այսինքն օգտագործվում են մարդկանց, չգիտեմ, դատապարտելու, վերահսկելու, ուղղորդելու, լռեցնելու եւ այլնի համար, ու մենք այսօր դա տեսնում ենք։ Ի վերջո սովետը ձևով չէր սովետը բովանդակությամբ էր սովետ։ Այդ բովանդակությունը ենթադրում էր, որ բոլոր քաղաքացիները հավասար են, այլ ոչ թե ոմանք ավելի հավասար են, քան մյուսները։ Որ եթե օրինակ ռուսահայերը կամ Ռուսաստանում ապրող հայերը Փաշինյանին չեն ընտրում, ու շշուկներ կան, կասկածներ կան, որոնք չապացուցվեցին իդեպ, որ հեսա 100,000-ով կամ չգիտեմ, գալու են բանին ընտրեն, ընդդիմության ընտրեն, իսկ դու ընդդիմության ուղակի չես ընդունում, որովհետև քո սիստեմը ընդդիմություն չի ընդունում, դու բան ես անում, իրանց ձայն իրավունքից զրկում ես։ Ոնց որ օրինակ խորհրդային միության ժամանակ բաներին էին, չէ, ասենք եթե քեզ դատապարտում էին կամ քեզ համարում էին պետության թշնամի, ազգի թշնամի, դու ամեն ինչից զրկվում էիր։ Նույնիսկ ռեաբիլիտացիայից հետո կարայիր խնդիրներ ունենայիր։ Այսինքն ի վերջո այդ ամեն ինչի մասին է Տերյանի ասած, որ ասում են կարան լինեն իրավիճակներ, աղետներ, որ երբ որ դու կարաս կորցնես քո ֆիզիկական Հայաստանը, բայց ոնց որ հոգևոր Հայաստանի միտքներն է, որ ինքը ավելի շատ բովանդակության վրա կկենտրոնանա, բոլորիս միավորելու վրա։ Իսկ մենք այսօր այդ հոգևոր Հայաստանը բոլորիս միավորելու բանը չենք տերում, հակառակը, եթե Տերյանը խոսում էր նրանից, որ հոգևոր Հայաստանը պետք է բոլորին միավորի, այն լոգիկայով, որ թուրքահայերին էլ կարանք միավորենք, չգիտեմ, մխիթարյաններն էլ կարանք միավորենք ընդհանուր լեզվի, հա, որովհետև իր համար շատ կարևոր էր ընդհանուր լեզուն, որը հասկանալի լինի, ասում էր կարևորը, որ Շուշի բարբարի կրողները Թիֆլիսի բարբարի կրողներին հասկանան, Պորսայրի կրողներին հասկանան, չէ, ընդհանուր։ Իսկ մենք այսօր հակառակն ենք տեսնում, որ սրանց ձայնից զրկենք, նրանց ձայնից զրկենք, սրանց բանանենք, այսինքն չունենք այդ Տերյանի բաժանիր որ դիրես հայտնի Տերյանի ասած այդ հոգևոր Հայաստանի կոնցեպտը, որտեղ կարան միավորվեն բոլոր հայերը, տարբեր Հայաստանների բոլոր հայերը, լինելով Հայաստանի քաղաքացի, մեր մոտ չկա, մեր մոտ հակառակն է, մեր մոտ ով մեր դեմ չի կտրտում, թափում ենք մի կողմ։ Իմիջիալոց Տերյանի այդ բանը էլի ոնց որ նոր բան չի, եթե վերցնենք օրինակ հերյաների պատմությունը, ինքը այդ սիոնիստական շարժում ընդհանրապես այդ հոգևոր Իսրայելի մասին է, էլի ոնց որ եղել է։ Ինչեր անունը։ Սիոնը, էլի, հա, Սիոնը դրա մասին էր, այո։ Հա, այսինքն ինքը նրա մասին էր, որ իրանք արդեն իսկ փաստացի տենց որ տեղ չկար, որտեղ կային ու որպես
ու անգամ համայնք չէին ներկայանում էլի որպես լուրջ տենց այսինքն տարբեր երկրներում ծրված համայնքներ էր ոնց որ օրինակ պատկերացրեք Հայաստանը այսօր չկա մենակ Սփյուռքն է այդ իրավիճակում է էլի հрьяաները այդ իրավիճակում են ապրել ահագին երկար ժամանակ էլի հազարամյակ ապրել այդ իրավիճակում էլի ու այդ իրավիճակում անգամ հնարավոր է պահպանելով այդ հոգևոր այսինքն կապը ռեալ բովանդակությունը պահպանելով հետ բերել ու դառնալ պետություն ու ավելի լուրջ պետություն էլի քան օրինակ մեր փառապանցը դե այդ բանն էլ կա ի վերջո այստեղ նայ Տերյանը երբ որ դա մյուս կողմից պետք է ասել որ Տերյանը երբ որ խոսում էր հոգևոր Հայաստանի մասին Տերյանը երաշխիքներ չուներ որ Հայաստանի անկախ հանրապետություն է լինելու ինքը մտածում էր ոնց որ ամենավատ սցենարով որ կարան կոտորած լիներ հայնազրկում լինի չգիտեմ այս կայսրության մեջ են լինենք այն կայսրության մեջ լինենք դառնանք չգիտեմ սրա նրա ճորտը եւ այլն գոնե ավելի լավ է կենտրոնանք հոգևոր Հայաստանի վրա այդ իմաստով Մեր դեպքում երբ որ ունենք անկախ Հայաստան, մենք ոնց որ մի քայլ առաջ ենք գնացել, որ ասում ենք եկեք խորանանք այդ անկախ Հայաստանի բովանդակության վրա ու հոգևոր Հայաստանը կարա դառնա դրա բովանդակությունը։ Ինչ պետություն ենք մենք։ Այո, ինչ որակի պետություն ես ուզում։ Ոնց որ մեր հոգևոր Հայաստանը ոչ թե արդեն հայությանը փրկելն է այդ իմաստով, այլ ինչ որակի պետություն ես ուզում։ Այստեղ արդեն այդ ինչ որակի պետություն ես ուզում, ինչ բովանդակության պետություն ես ուզում, նաև այնա թե արդյոք քո պետությունը կարա գրավիչ լինի աշխարհի բոլոր հայերի համար, թե դու պիտի նայես խոսքի չգիտեմ, եթե ասենք այն 1 միլիոն հայերը ոնց որ կարողա տեսականորեն նույնիսկ գան ու եւ հակառակ ընտրեն, հա, իշխանությունը չընտրեն, եկեք կտրենք իրենց քաղաքացիությունից զրկենք։ Հետո իսկ եթե մյուսները ընտրեն, իրանց կարելի է պահել, խոսքի չգիտեմ, էլի, այդ ոնց որ մեր հոգևոր Հայաստանի, մեր ներկայիս հոգևոր Հայաստանի կոնցեպտը արդեն ոնց որ ներկայիս Հայաստանի Հանրապետության բովանդակության մասին է։ Այն բովանդակության մասին, որ լավ կլինի չխուսափենք դրանից, էլի, ոնց որ Տերյանն է ասում, ոնց որ բան չլինենք, էլի, այն հարևաններ չլինենք, որ հարսանիք են եկել, չէ՞, այտենց ինչ որ արտահայտություն։ Այդ կտորն էլ էր ուղղակի հանճարեղ էր, կուզեմ ոնց որ մի քիչ կարդամ, այդ շատ նմանների միջալոց այդ գաստրոլյորների հետ կապված, որ ասում են, որ ոնց որ ընտրությունները գաստրոններ լինեն, ինչ որ մարտիկ հայտնում են ընտրություններից առաջ, ինչ որ բաներ են անում ու էլի ոնց որ ծրվում են իրենց գործերով Ասում դուք որ հարսանյաց հյուր եք միշտ եւ երբեք ազնիվ աշխատանքի եւ սրտակեղեկ ցավի հետ լինել չկամեցաք մեզանում այսինքն ոնց որ հարսանիքի հյուրը որն է էլի որ ասենք ինքը էս ինչ մտայնությամբ է գրում որ հիմա ինչ որ պայմաններ են ստեղծվել որ կարող պետություն ստեղծվի հայկական բան միջև այդ հայկականության ոչ մի բան չունեցող մարդիկ եկել են ոնց որ հարսանիքին հյուր որևէ բան էլ ուզում են ոնց որ այդ միկրոֆոնը վերցնեն իրանք խոսան էլի այսինքն այդտեղ ինքը դրան էլ է շատ ոնց որ կտրուկ բան անում, որտեղ այնտեղ ասում է դուք որ եկել եք, ասում է դուք նենց եք ներկայանում, ոնց որ մեր ազգի բերանը դուք եք, բայց ախպեր դուք իրավունք չունեք խոսակ, որովհետև դուք ոչ մի այս ընթացքում ոչ մի բանով դուք չեք նպաստել, որ այդ հոգևոր Հայաստանը կամ չգիտեմ, ընդհանրապես հայկականությունը զարգանա, ինչ որ տեղ գնա։ Դուք մեկ էլ ինչ որ բայտակ եք։ Ասում եմ, ինչպես հավատամ ես ձեր այդ հանկարծակի դյութական մի գավազանի շարժումով ծնված ազգասիրությանը։ Ստեղ գիտես ես ինչ եմ մտածում, որ օրինակ այս Փաշինյանի քայլը, որ ռուսահայերին, հա, բաներից զրկի, ընտրելու իրավունքից զրկի, ինքը Հայաստանում այտենց գլոբալ ռեզոնանս չունի։ Նույնիսկ չգիտեմ, նեղ քննարկումներում, բաներում չունի, որովհետև խորթ են համարում իրենց։ Խորթ են համարում իրենց, որովհետև այդ նույն ռուսայերը, որ գալիս են ընտրում են գնում են հայտնի դեպքով, որ ասում են, այտենց կարող խառնվի երեխեքից վերջում գնամ, չէ։ Իրանք մինչև այդ ոչ մի բան չեն արել Հայաստանի համար։ Նայ, կարիքից դրդված են գնացել, բայց հետո ոնց որ ոչ մի բան չեն արել, հիմա հետ են եկել, ասում են սպասեք, բայց այնտեղ ոնց որ բանի հարցը կա, Արարատի Ղարաբաղի մնացածի հարցը կա, բայց ես ոնց որ Իրիկունը հենց 7-ին դաժե մի օր չեմ մնալու, Իրիկունը հենց 7-ին ուղիղ պուծովկով հելնում գնում, որտեղ խառնվի, էլի, այսինքն դու այդ բանը հյուրի պես է, Տերյանի ասած հյուրի պես գալիս ես, հարսանիքի հյուրի պես, հա, գալիս ես ու թողում գնում ես, էլի, ասում դրա համար ես ոնց որ չեմ հավատում ձեր ոնց ասում գավազանի Հիշում ես այն օրը, որ մենք խոսում էինք, Գավազանի շարժումով ծնված ազգասիրությանը, էլի։ Մենք երկու կողմի հետ ոնց որ համաձայնենք, ոնց որ կողմալալով դեմ ենք, այդ հարցը կա մեր մեջ, որովհետև մենք էլ մտածում ենք, մենք դες կարծրացած չենք, էլի ամեն դեպքում, ու ամենը sense հաղորդում են մեր համար էլ է ինչ։ Ես երկու կողմին էլ հասկանում եմ այն իմաստով, որ նույն ռուսահայերը օտար են Ռուսաստանում, իրանք մեկը օտար մարմին են, օտար օրգանիզմ են կայսրությունում, իրանք գիտեն, որ նույնիսկ իրանք սերունդները կարող է չհամարվեն կոպիտ ասած սվոյ, բայց ստեղից էլ գնացել են, իրանք արդեն ստեղել են օտար։
Հա։ Այսինքն ոնց ասեմ, կոլեկտիվ ինքնության դժբախտությունն է, էլի, կոլեկտիվ հայության այդ մասի դժբախտությունն է, որ իրանք ստեղից գնալով ոնց որ մի ահռելի կապեր են կորցրել, ոնց որ արմատներից մի ահռելի կտրվել են, ինչ որ բաներ մնացել է, էլի, այդ կոպիտ ասած տոլմա, քյաբաբ, վերնիսաժ, ինչ որ բաները մնացել է, կամ բարեկամությունն են վերջի, էլի, բայց ոնց որ ստեղի այդ օդին ու ջրին արդեն խորտ են, էլի, հասարակական քաղաքական իմաստով, բայց ընդեղ էլ են խորտ, ընդեղ էլ շանս չունեն իրանք բան անելու, դու ասա ընդեղ էլ շանս չունեն իրանք ոնց որ սվոյ դառնալու էլի հավասարը դառնալու ու հիմա երբ որ խոսքի մտածում են բայց չէ մենք ոնց որ ավելի շատ Հայաստանի մասն ենք քան ընդեղի մասն ենք գանք ընտրենք ի վերջո ինքն է էթիկական որոշում է էթիկական բարոյական որոշում է ու այն որ նաև քիչ են եկել դա նրանից է խոսում որ ընդեղի մարդիկ են հասկանում բայց կարող է չէ բան եւ այլն հիմա ստեղել են օտար դառնում համ ընդեղ են օտար համ ստեղ են օտար ու միգուցե եւ Տերյանը եթե հիմա լիներ կամ չգիտեմ ուրիշ Տերյան լիներ կամ ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունը մտածեր այդ հոգևոր Հայաստանի կոնցեպտով, հա, այսինքն բովանդակություններ, որ ինքը բոլոր հայերի համար ներառական լիներ։ Ներառական ոչ թե ինչ-որ օրենք որոշեին, կտրեին, որ ձայնից զրկում էինք, այլ մտածեին, թե դու օրինակ պետությունը ինչ մեխանիզմներ կարա ստեղծի այդ ռիսկերը ոնց որ կառավարելու համար։ Բայց զուգահեռ նաև այդ մարդկանց ոնց որ բան անելու համար, ներառելու համար, որովհետև ի վերջո մենք այդ ճոխությունը չունենք բոլորին կտրել թափելու, էլի, ի վերջո հազարամյակներով չգիտեմ, բոլորական հայերին կտրել թափել ենք, կաթոլիկ հայերին կտրել թափել ենք, սրանց կտրել թափել ենք, մնացել է մի բուր բան, մի բուր։ Այդ իմաստով իմիջիալից հումանիտար միտքը շատ իմ կարծիքով մեծ անելիք ունի այսօր էլ, այսինքն այդ օտարացմանը դեմ գնալու ու էլի պահի քաղաքական դիրքորոշումով չարժի տենց բանի մեջ մտնել, էլի ես արդեն ստե խոսում եմ ոչ թե Փաշինյանի մասին, այլ ընդհանրապես այն մարդկանց, ովքեր այդ ամեն ինչը տեսնելով արդարացի ման են ունենում այդ մարդկանց նկատմամբ արդարացի զայրույթ են ունենում այդ որ մի օրով գալի ընտրում գնում են ես ինքս էլ այդ զայրույթ ունեմ բայց ես այդ ոնց որ բացարձակ պատմիոս կողմից որ փորձում ես իրանց դիրքից նայես այդ բացարձակ պատասխանը չեմ ունենում իմ մեջ հա հետո ի վերջո պետքա քո որոշումը քեզ դրական բանի տանի էլի այսինքն եթե դու ուղակի ջղայնանում ես նայ օրինակ քաղաքական դերակատարների պարզա ես չեմ խոսում իրանց մասին դե իրանք հիմա եթե իրանց չես ընտրում շանս ունենային իրանց ճանաչելով շանս ունենային вообще սաղիսը կհանեին կլարեին էլի ոնց որ բայց եթե ոնց որ ի վերջո պետության մասին ես դու մտածում քո ազգի մասին ես մտածում դու պետքա փորձես մտածել այդ ներառականության քաղաքականությունը որովհետեւ բոլորի երազանքը բանն է ոնց որ Իսրայելն է չէ բոլորը խոսում են չէ եթե քո այդ Հայաստանի անկախ Հայաստանի բովանդակությունը տեսնում ես այդ հոգևոր Հայաստանի կոնցեպտում որտեղ փորձում ես ստեղծել այնպես կոնցեպտ, որ բոլոր հայերին կարաս ներառես։ Եթե ի վերջո քո հոգևոր Հայաստանի կոնցեպտը կամ եթե նույնիսկ մտածում ես այդ ուղղությամբ, այնա որ խոսքի չգիտեմ ով Հայաստանում ապրում Հայաստանի քաղաքացիա մնացած վրա թքած կամ մնացածը ընտրելու իրավունք չունեն եւ այլն դա էլ է մոտեցում դեմ չեմ բայց նույնիսկ Տերյանը իր ժամանակի համար չէր ասում մենակ ռուսահայերն են ճիշտ հայեր մնացածը սխալ հայեր են ասում էր բայց բան կլինի էլի մեր կոպիտ ասած ոնց որ մեր կոնցեպտը լավն է լավ կլինի տաճկա Հայաստանը գրավենք իրանց ոնց որ այտենց ներառենք մեր մեջ էլի չէր ասում դրանք չէ դրանք հեչ Ճիշտ է ինքը ոնց որ բարձր եւ ցածր ոնց որ այտենց մշակույթի արկնակներ են անում որ ասում եմ չգիտեմ Թումանյանի Փարվանավոշի բաներ չեմ փոխի եւ այլն Արևմտյան Հայաստանի ասում հա բոլոր բանաստեղծների հետ մի հատ Թումանյանի Փարվանան չեմ փոխի Պարավյարս թանկ էլի ոնց որ այդ կարգի բաները կար բայց նույնիսկ ինքը այդ կոնցեպտը ինչ որ այդ հոգեվոր Հայաստանի մասին որ անընդհատ խոսում էր ասում էր որ բայց եթե օրինակ մենք ոնց որ ռուսական կայսրությունը գրավի տաճկա Հայաստանը եթե արդեն ոնց որ բան ենք անում ոնց որ հղում ենք տալի մյուս հոդվածին, որը կարելի է մյուս եթերում խոսալ հայ գրականության գալիքորը։ Ինքը ասում էր, եթե մենք ունենանք այնպես լեզու գրականություն եւ արվեստ, որ իրանց է կներառի, ընդհանրության գծեր կբերի, այդ կոնցեպտով կարանք ոնց որ այդ մեր հոգեվոր Հայաստանը։ Կստենք իրար էլի։ Հա, պատրաստի չի կտրել էլի ոնց որ։ Ի վերջո, բան նախ սա մենակ մեր խնդիրը չի էլի, ասենք շատ ցած խնդիրներ են եղել, եթե օրինակ վերջին տենց հայտնի դեպքերից վերցնենք, օրինակ մենակ Իսրայելի օրինակը չբերեմ էլ, օրինակ Գերմանիայի երբ որ կիսված էր երկու մասի այդ պատը կար ու ոնց որ ահռելի տարբերություն կար թե մշակութային, թե ֆինանսական, թե ամեն առումով էլի։ Մինչև հիմա էլ այդ խնդիրը կա, արևելյան ու արևմտյան Գերմանիայում, բայց ոնց որ այդ պետությունը ոնց որ չի բանանում էլի,
օրինակ հիմա պատկերացրու ինչ որ բահի սկսած, ասենք օրինակ, չգիտեմ, Արևելագերմանացիներին ձայնի իրավունքից զրկել, Հա, չէ՞, ձայնի ասես զրկել դրանք բաներ իրավունք։ են։ Դրանք Դրանք այլ ախպեր դեին են բոլոր- ընդունում։ Պատկացա, օրինակ նա ընդ մտածում են կուսակցությունը արգել են, չէ՞, օրինակ մի բան էր, չէ՞, դատարաններին նույնիսկ հանրական բան են դիմել, չէ՞։ Մտածում էին AfD-ն արգել են, որովհետև ասում են պետականության հիմքերին բանին դեմ է, չէ՞, այդ նացիոնալիստ են, ֆաշիստ են եւ այլն։ Հա, Բայց ոչ մեկի մտքով չի անցել, որ ընտրողներին ձայնը զրկես։ հա։ Այդ բանն էլ է, չնայած մենք դրան էլ ես օրինակ անկեղծ ասած ես դրան էլ տենց կողմնակից չեմ, որովհետև ինքնին անգամ կարան լինեն այդպես կուսակցություններ, որոնք իրոք պետական բանին դեմ են ու իրան զրկելով Դե որովհետև ստեղ էլի այդ բովանդակության բանն է, որ հավեսին կար կարող էլի սովետ դառնալ։ հենց այդ այդ միտքը, որ իշխանությունը պետք չի հավեսի գցել։ Անկամ եթե այդ բան քեզ դուր է գալիս, եթե քեզ դուր է գալիս ու մենք իրանք բռնում դատում սխալով, ճշտով բանով, դու ասում ես դե լավ, կարևորը իմ ուզած մարդկանց են դատում։ Վաղը մյուսը դու չես իմանա իրանք քեզ կդատեն, ընկերոջդ կդատեն, տնեցիքին կդատեն, որովհետև դրան հասնելու է։ Այո։ Ընդհանուր կոնցեպտին դեմ չես, որ կարելի է մարդու վրա մի մաս արկել։ Հենց այդ բանն է, էլի, եթե քո օրինակ, եթե քո հոգևոր Հայաստանն ունենա միտքը ունենա, որ ներառես բոլոր հնարավոր հայերին, կամ գոնե այնպես կոնցեպտ ունենաս, որ փորձի ներառել, գոնե մարդկանց ովքեր ուզում են ներառվեն, չէ՞։ Իսկ հակառակն է, որ եթե դու ունես կոնցեպտ ունենաս, որ ինքը կտրող ոնց որ ոչ թե ինկլյուզիվ է, այլ էքսկլյուզիվ է, ինչ որ վերջում տակը բան չի մնա։ Նույն ձևի սրանց նրանց կբռնես, կփակես, կարգելես եւ այլն, վերջում բան չի։ Այ վերջո էսպայն Ղարաբաղցիներն են, վաղը կլինեն սյունեցիները, մյուսը կլինեն։ Այսինքն եթե կոնֆլիկտը Աստվածչանի խնդիր լինի Սյունիքի հետ, կլինի Ջերմուկի հետ, Գեղարքունիքի հետ, բանը շատ հանգիստ այդ նույն լիկալաները, որ հավաքած է, այսքան հավաքում են այդ շտամպերը, բանը խփելու են այսինքն շատ Սովետական Հայաստանում երկրից խոսացողներին ոնց էին արտաքսում աքսորը։ Ես լրիվ հավատում եմ, որ ասենք Աստվածչանի տենց բան լինի, այդ նույն բանը, մնայք մեռնեիք բանը։ Լրիվ նույն բանը Այո, ընդ որում մենք տեսել ենք դա ոնց էր իլյուզիաներ չունեմ, էլի։ Ոնց էր սովետական Հայաստանը աքսորում եւ ամեն ինչ անում այդ երկրից խոսացողները եւ մնացածը, որովհետեւ քաղաքականապես դա ձեռնտու չէր։ Այսինքն դու քաղաքականապես այդ բանով շարժվում ես, բայց կորցնում ես քո ոնց էր հայության ռեսուրսը, ընդ որում չունես շատ ռեսուրս։ Սովետը այդ իմաստով նաեւ անկեղծ լինելու համար պետք է ասենք, որ դրական դերել է կատարել ինչ որ բայ, թե բերելա տարելա դատելա բան, բայց ի վերջո խափել բերել է այդ մարդկանց ինչ որ կոնցեպտի տակ էլի։ Հիմա դու ի սկզբանե ասում ես ախպեր չգաք ստե։ Կամ եթե գալիս եք ոնց որ Կամ եթե գալիս եք մենակ մեզ ընտրեք, որովհետև եթե մենակ մեզ չենք ընտրելու, այդ Ալենի քաղաքապետի պես կասի ես քեզ Տոմս Կարնեմ դու էլ գնաս դուս ջոգում ես։ Էլի սովետական կոնցեպտ է դա, էլի։ Ստալինը ոնց է, չէ՞ դրանց Այն միտքը, որ եթե մեզ չես ընտրելու, ուրեմն չգիտեմ, Տոմս Կարնեմ կեթա, դա չի ասում աքսորես կեթաս, որովհետև վերջը մի 100 տարի անց է, ժամանակները փոխվել են ոնց որ վազելին, մազելին ապետ, բայց այդ միտքը, որ Տոմս Կարնեմ կեթաս, նույն միտքն է։ Ահա։ Անհանդուր ժողականությունը բանի այդ այլ մտածելակերպի։ Իմ համար օրինակ մեծ ցավ է, որ այն մարդիկ, ովքեր ոնց որ իրանց գործունեության բնույթով, իրանց աշխատանքի բնույթով ոնց որ հումանիտար ոլորտում են, այդ մարդիկ են սկսում այդ էքսկլյուզիվ քաղաքականությունը տանել, խաղալով իրական Հայաստան, խաղալով Վանո Սիրադեղյանական Հայաստան, այդ ամեն ինչը խաղալով, իրանք չեն հասկանում, որ իրանք բնությանն են դեմ գնում։ Գրողի բնությանը դեմ են գնում։ Այ վերջը ոնց որ գրողը բան չի էլի, պետական բոլտ չի էլի, որ օրինակ, չգիտեմ, եթե քաղաքական գործիչը պետության բանը կարա ինչ-որ բանով ռամկեքով էթա, դու ոնց որ գրողին չես կարա ստիպես, որովհետև դա արդեն պրոպագանդիստ է դառնում, ոչ թե գրող։ Գրողը կարա ստեղծի հոգևոր Հայաստանի կոնցեպտ, որը ավելի մեծ է լինելու պետության կոնցեպտից։ Դու չես կարա իրան ստիպես, որ ինքը լինի, որ ինքը մտածի միայն պետության կոնցեպտով, որովհետև դա սովետ է դառնում։ Խորհրդային միությունը ասում էր ախպեր, էսի պետության իդեոլոգիան է, գոյությունն է մի իդեոլոգիա, գոյությունն է մի ուղղություն, դրանով գրեք ախպեր։ Ով է դրանով չի գրի, օթերեք փակենք։ Ու այդ ընդ որ մենք չենք ասում, մենք չենք ասում դա ճիշտ է, սխալ է, լավ է, թե վատ է, մեր ասածն է, որ գրականությունը, արվեստը, մշակույթը նրա մասն է, որ ինքը մի քիչ ավելի մեծ է, քան պետությունը։ Ու դա չի նշանակում, որ ինքը ապապետական է։ Հակառակը ինքը այդ պետության
գործունեության, երկարատևության գրավականն է։ Որտեղ մի ալտերնատիվ բաներ է տալիս, չգիտեմ, ուրիշ տեղեր է տալիս ապրելու եւ ավելի բարձր բան է տալիս, էլի, այսինքն նույն եթե օրինակ վերցնենք սովետիկ փլուզման բանը, ինքը նաեւ մեծամասամբ հենց տենց բաներ է։ Ի վերջո Տերյանի երկիրներին այդ հոգեվոր Հայաստանի կոնցեպտն էր, որտեղ լիքը բաներ կարան տեղավորեն, որոնք ֆիզիկական Հայաստանում չեն տեղավորում, որովհետեւ ֆիզիկական Հայաստանը կարող ռիսկեր ունենա, իսկ երկիրներին կարող ապրի։ Բանը նախանցած հաղորդման ժամանակ ոնց էր նախաբանը ոնց էր բանը ասում Չարենցի իր երկիրներում ասում դու ընթերցող դու պետք է իմանաս քո երկիրների բանը մորմոքը, այդ ուղեղիդ մորմոքը։ Ասում ինքը կա իրական է, ես գիտեմ որ իրական է, չէ, ասում բայց դու ընթերցող դու էլ քոնը պետք է իմանաս։ Ինքը չի ուրանում, հենց այդ է ասած։ Հենց այդ է, հա։ Հասկանում ինքը հասկանում է որ քաղաքական նպատակ։ Դες հիմա ասում հիմա կա իսկական Հայաստան, հիմա կա խորհրդային Հայաստան եւ այլն, բայց ասում դու ընթերցող պետք է քո բանը իմանաս, դու ասա։ Դու ընթերցող դու պետք է երկիրներին, հա, քո երկիրներին ունենաս քո սրտի մեջ։ Դենց է, չի ասում քո մեջ ունենաս, էլի։ Ոչ թե Ոչ թե գշպետի պես ասում ես նայեք նայերի դրե խոսքի, չգիտեմ դες։ Կեսքան հետ է անում Չարենցը, Տերյանը ավելի է դիմաստով իհարկե ազգային բանով, որովհետև Չարենցը ավելի բոլշևիկ է, էլի, քան Տերյանը։ Այդ պահը կա իհարկե։ Դե այդ առումով Տերյանը սոցիալիստ է վերջի, իսկ Չարենցը որ ֆուլ բոլշևիկ է այդ առումով։ Այդ բանի իմաստով էլի ինչ է ուզում ասել, ուղղակի միտքը կիսած չթողնա, որ սովետը քանդվեց Մաթևոսյանը հոդված ունի դրա մասին, որ ասում է պետությունները ոնց որ բանակները չեն գրավում։ Առաջինը ոնց որ ասում է մշակույթն է պարտվում, հետո բանակներն են գալիս, էլի, այսինքն այդ բանը սովետի դեպքում է, որ մեկին մեկ ճիշտ է ասում, որտեղ դու տեսնում ես, որ այդ ջինսը, այդ ռոկը, այդ բանը, որ դու արկելում ես, բան ես անում, ասում ես, չէ, սխալա, այդ բոլոր մարդկանց ում որ դու ուղարկում ես ոնց որ ստեղ ընդեղ Այդ դու կորցնում ես այդ մարդկանց։ Դե բանը կա էլի, ի վերջո հիմա օրինակն է, այս բանի Հայաստան-Ադրբեջան խաղաղության բանակցություններ եւ այլն ոնց է, ասում են էսի չի կարելի, էսի մոռացեք սրանից մի խոսացեք ენი ռևանշիզմային բանա, կենտրոնանանք ոնց որ բանի այդ անինչը հացիվի վրա։ Տոմսը, ռոճիկը, էս կոմենկոմ, ես լրիվ ընդունում եմ դա, բայց այդ ոնց որ քանի որ գիտես որ մենակ բան չի, մենակ հացիվ չի բանիվել է։ Ինչ որ մարդիկ, ինչ որ բայ կարող է ինչ որ մարդիկ ասեն ախպեր լավ, իսկ հետո ոնց որ բանը, բանիվը որն է լինելու։ Չի լավ հացիվը հասկացանք էլի։ Բանիվը լավ ապրելն է։ Դե լավ ապրել էլի եմ ասում, Ամերիկայում ավելի լավ։ Ապրես, եթե քո պետությունը ամեն ինչով ոնց որ Ամերիկա է դառնում, բացի ոնց որ լավ կողմերից, կգնաս լավ կողմերով Ամերիկայում ապրես էլի։ Եթե քո պետությունը հայերի մասին չի։ Չէ, գոնե կամ էլ հայության այլ ոնց որ այդ հոգեվոր Հայաստանի ֆորմատը պետք է ինձ փոխես, որ ուրիշ բաներ թեկուզ լինի, ինչ որ ուրիշ կոնցեպտ մտածես հոգեվոր Հայաստանի, էլի, բայց օջախը շատ նեղա դրա համար։ Այդ օջախը չերեսչուր նեղա դրա համար, էլի, օջախ չի ճոգում ես ոնց։ Տնայնագործական բան է, էլի, ոնց որ գաղափարախոսներ են, մոտավորապես, այսինքն վերցել են ու ինչն է Հայաստանում կենաց խմելուց ինչն են հիշում եկեք։ Երեխեքի կենացը բան է, որ Փաշինյանն սկսել ասել, չէ՞, ընտրությունից հետո երեխաները հեղափոխություն մենք երեխեքի համար ենք անում եւ այլն։ Այդ է, էլի, հա, ինչ որ տեղ։ Ինչից են խոսում, դա սարքենք բան, անունենք այդ դառը իդեոլոգիա, էլի։ Հա։ Opel Astra-ի իդեոլոգիա կարա լինի, էլի, ասենք, ենթադրաբար, էլի, կամ չգիտեմ, Corolla-ի բան չգիտեմ։ Հոնգչի իդեոլոգիա կարա լինի։ Այդ լոգիկով հոնգչի իդեոլոգիա կարա լինի։ Դենս մեկ որ հետ ես գալի Հայաստան, չես վերանում, էլի, տես Opel Astra-ից հետո հիշար, որ արդեն հոնգչի է։ Փոխիր էլի։ Արագի մեջ։ Դե շերտերով է սկսում Opel Astra-ջիներ, հետո Corolla-ներ, հիմա հոնգչին է, էլի, հետո չգիտեմ։ Լիսյան միսյան կարող կսեն տակ չես իմանում։ Այտենց, լավ, տեսա մի հատը ժամ 20 րոպե խոսացինք, երկու հատ ենք ուզում խոսանք, ես ոնց որ հետագայի համար բան, որ իմանանք էլի։ Okay, լավ, կներեք, եթե լիրիկական զեղումների ենք տրվել, շատ ենք ոնց որ քաղաքականացրել եթերը կամ շատ ենք խորացել այդ թեմայով, բայց ի վերջո ինչից սկսեցինք, Տերյանը ինքը քաղաքական գործիչ էր, ակտիվ հեղափոխության մասնակից էր, ինքը հասկանում էր, որ մշակույթը, արվեստը, գրականությունը, լեզուն վակուում չեն, ամորֆ չեն, իրանք ոնց որ ներկայի կյանքի, իր ժամանակի կյանքի եւ նաեւ ապագայի եւ նաեւ անցյալի կարևոր ոնց որ դերակատար են։ Ինքը հենց դրանից էր խոսում, որ եթե դու ոնց որ անցյալը չհասկանաս, ներկան չգնահատես, ապագայի հեռանկարը չես ունենա, պետք է հասկանաս էլի ինչ ես ուզում անցյալից հետ, ներկայից հետ ու ապագայից հետ։
ու հոգևոր Հայաստանի կոնցեպտը, որ ինքն էր առաջարկում, դա էր, որ կարան լինեն ռիսկեր, կարան լինեն խնդիրներ, կարան լինեն կորուստներ եւ այլն, անընդհատ կարան լինեն, այդ կարանք ունենանք ներքին եւ արտաքին, բայց ոնց որ պետք է մեր գլխի մեջ ունենանք այդ նայերին, երկիր նայերին թեկուզ այդ հոգևոր Հայաստանի կոնցեպտը, որը շատ ավելի շատ կլինի, քան ներկայիս ինչ որ կլանային խնդիրները, ինտելիգենցիայի խնդիրները, այս եւ այն ոնց որ բաների, կողմերի խնդիրները, որ միշտ պահես այդ բանը, էլի, այսինքն դու միշտ կոպիտ ասած ոնց որ Հայաստանի 2.0 բան միտեղ cloud-ում ունենաս, որը անընդհատ ավելի մեծ է, քան բանը որ կա, էլի։ Այդ image այլոց են մեր Չարենցի եթերի ժամանակ այդ խոսակցությունը որ գնաց, որ եթե պարտվել ես չի նշանակում սխալ ես, էլի, այդ բանի մեջ էլ է, էլի, որովհետև այդ բանը, այդ սխալմունքը ուղեղի միշտ կա, էլի, որ պարտվում են, արդեն գցում են նրա վրա, որ դե սխալ էր, որ պարտվեցին, այսինքն իդեալական աշխարհ են պատկերացնում, որպես որ բարին հաղթում է չարին, դե տենց չի, էլի, տենց չի։ Եթե պարտվել ես, ուրեմն չարը դու ես, էլի, այն բան, հա, այո։ Տերյանը ասում է, եթե անգամ պարտվել ես, այդ հոգևոր Հայաստանը ոնց որ բանի որ հետո մի օր հա ինչ է ստանալու բան ասում նույնիսկ եթե դեռ չես պարտվել, լավ կլինի հոգևոր Հայաստան ունենաս կոնցեպտը գլխիդ մեջ, որ եթե հանկարծ պարտվես, չքանդվես վերանաս գնաս, որովհետև դա ավելի անձեռնմխելի է քո համար լինի։ Ու իր նման մարդկանց իմիջիալոց իր նման մարդկանց նաև շնորհիվ է, որ այսօր ոնց որ մենք կանք էլի այդ իմաստ, բովանդակային իմաստով կանք դե կլինենք, կարող է ինչ-որ ձևով լինենք, բայց որ սենսնենք նաև իրանց շնորհքն է։ Այս ուրախ տոնի վրա հարգանքի տուրքը, այո, այս ուրախ տոնի, այս ուրախ նոտայի վրա ոնց որ հարգանքի տուրքը մատուցենք Տերյանին, Տերյան քաղաքական գործչին, Տերյան հրապարակախոսին, Տերյան ոնց որ իդեոլոգին եւ մարգարեին։ Շնորհակալություն հայտնենք մեզ այսքան լսելու, դիտելու, հետևելու համար, հատկապես շնորհակալություն մեր պատրոններին ֆինանսապես աջակցելու համար։ Մեր եթերները կշարունակվեն։ Մինչ նոր հանդիպում։ Հաջողություն։ Ապրել, այնպես ապրել։ Դու զգում ես քո ոչնչությունը կանջա։ Գրողը գաղափարների եւ ժամանակների ձևավորողն է։